Հարգելի գործընկերներ, շարունակում ենք նիստը, մեծարգո պարոն վարչապետ, խնդրում եմ մոտենալ կենտրոնական ամբիոնին։ Շնորհակալ եմ շատ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխնախագահներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի ժողովուրդ։ Կառավարության գործունեության 2021-2026 թվականների ծրագրի սոցիալ-տնտեսական հատվածի ներկայացումը մեկնարկելուց առաջ ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, որ կառավարության ծրագրում մենք տնտեսական զարգացումը եւ սոցիալական կայունությունը համարել ենք Հայաստանի Հանրապետության անվտանգության կարևոր գործոն։ Ըստ այդմ, զարգացող եւ հարգունակ տնտեսությունը պիտի գոյացնի այն ռեսուրսները, որոնք անհրաժեշտ են Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը ապահովելու համար։ Նման ռեսուրսներ կարող է ապահովել միայն բարձր տեխնոլոգիական, արդյունաբերական, արտադրողական, ինչպես նաեւ բնապահպանական միջազգային չափանիշներին համապատասխանող արտահանմանը միտված մրցունակ եւ ներառական տնտեսությունը։ Քաղաքացիների սոցիալական վիճակի բարելավումը, սոցիալական կայունությունը, առողջապահական եւ հակահամաճարակային արդյունավետ համակարգերի գոյությունը ներքին անվտանգության ապահովման համար ունեն առանցքային նշանակություն։ Ներողություն եմ խնդրում։ Հարգելի գործընկերներ, ես նախորդ նիստի վերջում խոսելով մեր տնտեսությունում առկա համակարգային խնդիրների մասին հիշատակեցի արտադրողականությունը եւ իմ համոզմունքը այն է, որ մենք տնտեսական զարգացման մասին խոսելիս անպայման պիտի արտադրողականությանը անդրադարձ կատարենք։ Արտադրողականությունը մի բանաձև է, որով հաշվարկվում է, թե մի հոգին 1 ժամ աշխատանքի ընթացքում ինչքան արժեք է ստեղծում դրամական համարժեքով։ Եվ կատարված ուսումնասիրությունների համաձայն Հայաստանի Հանրապետությունում արտադրողականությունը կազմում է $6.8, այսինքն մեկ աշխատողը միջինացված, այսինքն բոլոր համախառն ներքին արդյունքը բաժանվում է աշխատանքի եւ ստացվում է այս ցուցանիշը։ Սա նշանակում է, որ միջինացված մեկ աշխատողը 1 ժամվա աշխատանքի ընթացքում ստեղծում է $6.8 արդյունք, համախառն ներքին արդյունք։ Շատ է արդյոք թե այս ցուցանիշը թե քիչ։ Սա շատ վատ ցուցանիշ է, որովհետև օրինակ Ռուսաստանի Դաշնությունում այդ ցուցանիշը կազմում է $11.7, Եվրամիության միջին ցուցանիշը $42.7 է, Եվրամիության երկրներ կան, որտեղ արտադրողականության ցուցանիշը ավել է $100-ից։ Ես կարծում եմ, որ այս ցուցանիշը ցույց է դնում տնտեսության ոլորտում մեր ունեցած ամենակարևոր բազային խնդիրներից մեկը։ Ընդ որում, եթե հաշվի առնենք, որ օրինակ մեր համախառն ներքին արդյունքում գյուղատնտեսությունը բավականին մեծ կշիռ ունի, իրավիճակը ավելի կխտանա, եթե արձանագրենք, որ գյուղատնտեսության ոլորտում օրինակ աշխատանքի արտադրողականությունը շատ ավելի ցածր է $3 ժամ։ Այս բանաձևը ցույց է տալիս այն բովանդակությունը, որի հետ կարծում եմ հանրության ժողովրդի հետ
շփվող կամ ժողովրդի միջից դուրս եկած падգամավորները եւ պաշտոնյաները հաճախ են առնչվում։ Ինչի հետ են նրանք առնչվում։ Հետեւյալի հետ մենք բազմիցս ենք խոսում մեր գյուղացիների եւ մեր քաղաքացիների հետ, որոնք ասում են առավոտից երեկո աշխատում ենք, բայց մեր աշխատանքի արդյունքը չենք տեսնում։ Այս նախադասությունը եթե փորձենք վերաձևակերպել բանաձևի, դա աշխատանքի արտադրողականությունն է։ Ինչա որ մենք առավոտից երեկո չարչարվում ենք, բայց բարեկեցություն դրա արդյունքում չի ստեղծվում, որովհետև մեր աշխատանքի արտադրողականությունը չափազանց ցածր է եւ կառավարության համար ռազմավարական ուղղություն է նպաստել Հայաստանում աշխատանքի արտադրողականության մեծացմանը եւ այդ առումով կարեւոր է բոլոր ոլորտներն են կարևոր, բայց ես կուզենայի նախ խոսել գյուղատնտեսության ոլորտի մասին եւ գյուղատնտեսության ոլորտում աշխատանքի արտադրողականությունը բարձրացնելու համար մենք պիտի շատ լուրջ բարեփոխումներ իրականացնենք, այնպիսի բարեփոխումներ, որոնց իրականացումը լրջագույն քաղաքական կամք է պահանջում, որոնք պոպուլյար լինել չեն կարող, եւ մենք այս ուղղությամբ պիտի անպայման գնանք։ Դրանցից մեկը օրինակ հողային ոլորտի բարեփոխումներն են, հողային ռեֆորմը, որի կարևոր նպատակներից եւ թիրախներից մեկը հենց պիտի համարվի աշխատանքի արտադրողականություն։ Այսօր մենք գյուղատնտեսության ոլորտում ինչ իրավիճակ ունենք։ Մենք ունենք իրավիճակ, երբ որ միավոր հողի վրա կամ միավոր հողը բարելահողը մշակելու համար շատ ավելի մեծ թվով մարդիկ են ներգրավված եւ շատ ավելի քիչ արդյունք է գեներացվում, քան աշխարհում դա ընդունված է։ Եվ սրա ամենակարևոր պատճառներից մեկը մեր սեփականաշնորհված հողակտորների կտրտվածությունն է, որոնք իրենց չափերով արդեն չեն կարող ներդրումային գրավչություն եւ աշխատանքի արդյունավետություն ապահովել։ Կառավարությունը արդեն բավական երկար ժամանակ քննարկում է հողային ոլորտում փոփոխություններ իրականացնելու, հողերի խոշորացման ծրագիր իրականացնելու հարցը եւ որոշակի լուծումներ նախանշվում են, բայց այդ լուծումները հեշտ լուծումներ չեն եւ ես հույս ունեմ, որ մենք կցուցաբերենք, որ սուրկ է հեռանկարից։ Ընդ որում մեր գյուղատնտեսության ֆունդամենտալ խնդիրը որն է։ Մեր գյուղատնտեսության ֆունդամենտալ խնդիրը հետեւյալն է, որ բերք շատ է, դա մեր գյուղացիների համար խնդրեմ է, որովհետև գները անկում են այնքան, որ ի վերջո գյուղացին չի կարողանում շահույթ ստանալ։ Բերքը քիչ է, դա էլի գյուղացիների համար խնդրեմ է, որովհետև դա նշանակում է, որ բազմաթիվ գյուղացիներ ընդհանրապես որևէ եկամուտ չեն ստանում, եւ այս առումով մենք կարծում ենք, որ Հայաստանում եւ ընդհանրապես աշխարհում, ինչպես աշխարհում, այնպես էլ Հայաստանում ապագան ինտենսիվ գյուղատնտեսությունն է, որտեղ ամեն ինչ պլանավորված է եւ ընդ որում պլանավորվում է եւ բերքի որակը, եւ բերքի քանակը, եւ ինտենսիվ գյուղատնտեսությունը կառավարության գյուղատնտեսության ոլորտում կառավարության առաջնահերթություններից է լինելու։ Մեր ծրագրում եւ նախընտրական ծրագրում արձանագրել ենք, որ մենք յուրաքանչյուր տարվա ընթացքում ինտենսիվ այգիները պիտի ավելացնենք 1000 հեկտարով, առնվազն 1000 հեկտարով։ Եվ ես ուզում եմ պարզաբանել, թե ինչի մասին է խոսքը, այսինքն բնականաբար կառավարությունը այգիներ չի հիմնադրելու, կառավարությունը իր զարգացման ծրագրերի գործիքակազմով խթանելու է ինտենսիվ այգիների հիմնումը։ Դուք գիտեք, որ մենք 2019 թվականից ունենք գյուղատնտեսության զարգացման 11 ծրագրեր, որոնց նպատակը հենց աշխատանքի արտադրողականության ավելացումն է։ Ինտենսիվ այգիների հիմնում, գյուղատնտեսական տեխնիկայի լիզինգային ձեռքբերման աջակցություն, այսինքն մենք տարբեր գործիքներով խթանում ենք ֆերմերներին, գյուղացիներին, ոլորտում ներդրողներին, որպեսզի նրանք ավելի արդյունավետ դարձնեն իրենց աշխատանքը եւ այս առումով
կարևոր եմ համարում նաև գյուղատնտեսության ոլորտի ապահովագրումը եւ կառավարության ծրագրում մենք մատնանշել ենք, որ առաջիկա 5 տարիներին պիտի ներդնենք գյուղատնտեսական մշակաբույսերի ամբողջական ապահովագրությունը, ներառելով հիմնական մշակաբույսերը եւ պիտի շարունակենք սուբսիդավորել ապահովագրավճարների 50-60%-ը, ընդլայնել ապահովագրվող ռիսկերի ցանկը, աշխարհագրությունը, ներառելով բոլոր մարզերը, ստեղծել նախադրյալներ կենթանիների ապահովագրության ներդրման համար։ Մեր հիմնական նպատակը, որ ելի կապ ունի աշխատանքի արտադրողականության հետ, ռիսկերը գյուղատնտեսության ոլորտում հնարավորինս կառավարելն է։ Մենք շարունակելու ենք սուբսիդավորել գյուղատնտեսական վարկերի տոկոսադրույքները, ապահովելով մատչելի ֆինանսական ռեսուրսներ։ 5 տարի ժամկետով ամբողջությամբ փոխհատուցելու ենք ոռոգման ջրի վարձավճարը մինչև 3 հեկտար հողատարածքներում կաթիլային եւ անձրևացման ոռոգման արդի համակարգերի ներդրման դեպքում կառավարության սահմանած կանոնների համաձայն։ Ընդհանրապես նաև այս տարի մենք ոռոգման ոլորտում նկատելի եւ տեսանելի խնդիրներ ունեցանք եւ իհարկե օպերատիվ կառավարման, ձեռքի կառավարման ռեժիմով կառավարության ներկայացուցիչները ինչքանով հաջողվում է փորձում են այդ խնդիրները լուծել, բայց ես այսօր ուզում եմ այս ամբիոնից անել մի շատ կարևոր եւ ակնհայտ արձանագրում ոռոգման այն համակարգը, ոռոգման այն կուլտուրան, որը գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում այսօր, այդ կուլտուրան 19-րդ դարի կուլտուրա է, դա չի կարող գյուղատնտեսության ոլորտում ապահովել զարգացում, չի կարող ապահովել աշխատանքի արտադրողականություն, բայց մենք հասկանալով նաև, որ կառավարությունը շատ էական դերակատարում ունի, եթե ոչ առանցքային այդ կուլտուրան փոխելու հարցում, մենք առաջարկում ենք հետևյալը, որ այն տնտեսությունները, որոնք իմիջիայլոց ուշադրություն դարձրեք, այդ թվում կառավարության առաջարկած զարգացման ծրագրերի իրականացման միջոցով, այսինքն մենք ինչ ենք անում, մենք ֆինանսավորում ենք կաթիլային ոռոգման համակարգեր տեղադրելը, այդ տնտեսությունները, որոնք կանցնեն կաթիլային ոռոգման, առաջիկա 5 տարվա ընթացքում ընդհանրապես մենք կփոխհատուցենք 100%-ով նրանց ջրի վարձավճարը, ընդ որում էլի ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքի վրա, թվում է թե կառավարությունը ավելի շատ սուբսիդավորելու է, ծախս է անելու, իրականում մենք այստեղ պետական միջոցների խնայողություն ենք իրականացնելու, եթե այս ծրագիրը հաջող իրականացվի։ Ինչու, որովհետև կաթիլային ոռոգման միջոցով մեր հողատարածքների, նույն հողատարածքի համար անգամներով ավելի քիչ ջուր է օգտագործվելու եւ կառավարությունը, որ այսօր էլ սուբսիդավորում է ոռոգման ջուրը, արդյունքում ավելի քիչ է վճարելու, քան վճարում է մինչև հիմա։ Պարզապես նոր համակարգի դեպքում մատակարարվող ջուրը ռեալ հասնելու է գյուղացուն նպատակին եւ արդյունք է ապահովելու, իսկ այսօր մենք վճարում ենք եւ ոչինչ չենք ստանում եւ այստեղ կառավարության աշխատանքի արտադրողականությունը բարձրացրելու թեման նույնպես շատ կարեւոր է եւ առանցքային։ Ընդհանրապես էլ եմ ասում, մենք գյուղատնտեսության ոլորտում եւ ջրի կառավարման ոլորտում շատ խորքային եւ ֆունդամենտալ խնդիրներ ունենք։ Ըստ էության մեր համակարգը, որը մենք այսօր ունենք, ջուրը վատնող համակարգ է։ Եվ մենք ընդհանրապես պետք է նայենք, որ առաջիկա տարիներին եւ ռազմավարական հեռանկարում, ինչպես ամբողջ մարդկությունը, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պիտի ուշադրություն դարձնել ջրի խնայողության ռեժիմին։ Սա չի նշանակում օգտագործել կենսական կարիքի համար պահանջվածից քիչ ջրային ռեսուրս, ոչ դա չի նշանակում։ Սա նշանակում է թույլ չտալ ջրային ռեսուրսների վատնումը։ Ես հիմա օրինակ Հայաստանի Հանրապետությունում կան բազմաթիվ սկսած ցայտաղբյուրներից եւ այլնից, որոնք հոսում են ուղակի, ոչ մեկ չի օգտվում այդ ջրից, այսինքն չգիտեմ ինչքան մարդ է ամեն ժամը մի ժամվա ընթացքում մոտենում եւ օգտվում, բայց այդ ջրերը 24 ժամ
հոսում են թվում է թե ինչ է կառավարության մակարդակով մի ցայտախբյուրի մասին պետք է խոսենք, բայց եկեք հաշվենք Հայաստանի Հանրապետությունում քանի ցայտախբյուր կա, որոնք 24 ժամ առանց փականների գործում են եւ հոսում են, եւ մենք կտեսնենք ջրի ահռելի ծավալի կորուստներ։ Պիտի ասեմ, որ մեր ռոռոկման համակարգի ամենամեծ եւ ֆունդամենտալ խնդիրներից մեկը ռոռոկման համակարգում եւ ընդհանրապես ջրային համակարգում կորուստն է։ Մենք 60%-ի մոտ կորուստ ունենք ընդհանրապես ջրի, այսինքն ջուրը մենք մտցնում ենք համակարգ եւ 100 լիտրից 60 լիտրը այդ համակարգի կորում է եւ որևէ մեկը չգիտի թե ուր է գնում այդ ջուրը, այսինքն վատնվում է։ Գյուղատնտեսության ոլորտում շատ դեպքերում այս խնդրեմը ավելի է խորանում եւ լրջանում, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի, այսպես ասած, գերնորմատիվային հողեր։ Եվ պետք է ասել, որ մենք գիտենք, որ այդ գերնորմատիվային հողերը գոյություն ունեն, բայց այդ գերնորմատիվային հողերը մինչև այսօր պատշաճ ձևով հասցեագրված եւ քարտեզագրված չեն։ Ինչու՞մ է խնդրեմ այդ գերնորմատիվային հողերի, որ դրանք խոնավություն ապահովելու համար այդտեղ ռոռոկման ջրի ավելի մեծ, երբեմն կրկնակի, երբեմն եռակի անգամ ավելի ջուր է օգտագործվում, որպեսզի անհրաժեշտ խոնավությունը ապահովի։ Եվ մենք ունենք ուրիշ խնդրեմ, որ Հայաստանում ռոռոկման ջրի հաշվառումը իրականացվում է ոչ թե կոնկրետ ջրաչափական սարքերով, այլ գործնականում եւ հիմնականում աչքաչափով, որ մենք ասում ենք օրինակ, այսինչ մշակաբույսի շատ դեպքերում 1 հեկտարի ռոռոկման համար անհրաժեշտ է այսքան ջուր եւ մենք հաշվառվում է այսքան ռոռոկման ջուր եւ մենք հենց այդպես էլ վարվում ենք, բայց այսօր տեսեք Հայաստանի Հանրապետությունում կան գերնորմատիվային հողեր, որտեղ մշակվում են էժան կուլտուրաներ, ասենք օրինակ լոլիկ։ Եվ մենք ունենում ենք իրադրություն եւ բնականաբար կառավարությունը եւ ջրային համակարգը ունի պարտավորություն այդ լոլիկին հասցնելու ռոռոկման ջուր։ Այդ գերնորմատիվային հողերում, որտեղ այդ լոլիկը աճեցնելու համար եռակի, քառակի անգամ ավելի ջուր է պետք ռոռոկման, քան ասենք նորմատիվային հողերում։ Եվ մենք ունենում ենք իրավիճակ, երբ որ դուք գիտեք, որ կառավարությունը ռոռոկման ջրի գնի մեջ առնվազն կեսը սուբսիդավորում է, եւ մենք ունենում ենք իրավիճակներ, երբ որ կոնկրետ գյուղացիական տնտեսություններին մենք 1 միլիոն դրամի օրինակ սուբսիդիա ենք տալիս, որի արդյունքում այդ գյուղացիական տնտեսությունը այդ հողի վրա աճեցնում է օրինակ 300,000 դրամի լոլիկ։ Այսինքն այդ լոլիկի աճեցման արդյունքում Հայաստանի Հանրապետությունը նաեւ գյուղացին կրում է առնվազն 700,000 դրամի վնաս։ Եվ եթե շատ կոպիտ ձևակերպենք, պետությանը ավելի ձեռնտու կլինի այդ գյուղացուն տալ 300,000 կամ 500,000 դրամ ասել պետք չէ այդտեղ լոլիկ աճացնել, քան թե ինքը այդտեղ լոլիկ աճացնի եւ իմ նշած մեխանիզմով մենք խնդիր ունենանք։ Բայց իհարկե իմ ասածը չէ լուծումը։ Լուծումը ուրիշ տեղ է։ Լուծումը այնտեղ է, որ մենք գյուղացուն աջակցենք, որ ինքը այդ նույն հողի վրա աճացնի բարձր գնային սեգմենտում գտնվող գյուղատնտեսական մշակաբույս եւ երկրորդը օգնենք, որպեսզի կաթիլային ռոռոկման համակարգով լուծի նաեւ ջրի խնայողության հարցը եւ մենք ասում ենք, որ այս պարագաներում իհարկե Հայաստանի Հանրապետության այդպես վարվող քաղաքացիների ջրի վարձը 5 տարի կփոխհատուցենք ամբողջությամբ եւ այսինքն ջրի կլինի ռոռոկման ջուրը այս պարագայում։ Ես կարևոր եմ համարում նաեւ մենք այս մասին կառավարության ծրագրում գրել ենք արձանագրելով նպատակային սուբսիդավորման գործիքակազմով խթանել բարձրարժեք մշակաբույսերի արտադրությունը օրգանական գյուղատնտեսություն եւ գյուղատնտեսական ձեռնարկություններում տվյալների վերլուծության արդիական համակարգերի կիրառումը։ Սա մինիմում ասած նախնական այն նախադասությամբ ձևակերպած խնդրեմը լուծելու մեթոդն է, որ մենք ուզում ենք այնպես անենք, որ երբ որ գյուղացին Հայաստանի Հանրապետությունում ես 2018 թվականից դա շարունակաբար մեր գիծն է, որ այնուամենայնիվ մենք պետք է աշխատանքը եւ չարչարանքը
կարողանանք հոմանիշային ռեժիմից դուրս բերել, որովհետև այնուամենայնիվ աշխատանքը ստեղծարար գործընթաց է, չարչարանքը մի փոքր այլ ոլորտի եւ ժանրի խնդիր է, եւ մենք այս առումով նաեւ կարեւոր ենք համարում շարունակել մինչև 70%-ով սուբսիդավորել բարձրորակ գառնանացանի եւ աշնանացանի սերմերի ձեռքբերումը կառավարության սահմանած կանոնների համաձայն։ Ես ուրախ եմ, որ իհարկե կորոնավիրուսը առիթ եղավ դրա, բայց մենք ինչ արեցինք։ Հայաստանի Հանրապետությունում արձանագրեցինք ուսումնասիրման արդյունքում, որ մեր գյուղացիները օրինակ նաև ցորենի եւ հացահատիկի ցանքատարածությունների համար գնում են ոչ այնքան որակյալ սերմեր, որովհետև բնականաբար որակյալ սերմերը մի փոքր ավելի թանկ են։ Մենք կառավարության ծրագիր ընդունեցինք, որի իմաստը հետևյալն էր։ Մենք ասացինք, սիրելի գյուղացի, եթե դուք այսպես թե այնպես 70 կամ 100 դրամ ծախսում եք սերմ ձեռք բերելու համար եւ այդ սերմը որակով չի անպատասխանում մեր ունեցած ցանկություններին, մենք ձեզ հավելյալ տալիս ենք 30 դրամ, որպես դուք 130 դրամով գնեք որակյալ լիցենզավորված, արտոնագրված, որակը ստուգված սերմեր։ Եվ այս ծրագիրը մենք անպայման շարունակելու ենք, բայց միևնույնն է, ես ուզում եմ մենք արձանագրենք, որ մենք մինչև մեր երկրում ջրերի խնայողական եւ արդյունավետ կառավարման խնդիրը չլուծենք, այս իմ սուբսիդավորած ծրագիրը օգուտ չի տա, որովհետեւ ես գտնվում էի մի շաբաթ առաջ Շիրակի մարզում եւ մարզպետը ինձ ներկայացնում էր, որ տեղումների սակավ լինելու պատճառով հացահատիկի դաշտերը համատարած, եթե չեն չորացել, համեն դեպս բերքատվությունը շոշափելիորեն 50%-ով, երբեմն 70%-ով կրճատվել է։ Դուք գիտեք, որ մեր երկրում հիմնականում հացահատիկի դաշտերը ոռոգելու այդպիսի կուլտուրա չի եղել, եւ բայց ինչ նկատի ունեմ, որ երաշտի համար կապ չունեց սերմը 100 դրամանոցա թե 130 դրամանոցա։ Եթե մենք անձրևացման համակարգերի միջոցով նաեւ հացահատիկի ոռոգման կուլտուրա չներդնենք, այս խնդրը մենք շարունակաբար ունենալու ենք, բայց իհարկե մենք հացահատիկի եւ ընդհանրապես ոռոգվող հողատարածքների, հողատեսքերի թիվը կարող ենք շատացնել միայն այն դեպքում, եթե ճիշտ կառավարենք մեր ջրային ռեսուրսները։ Դրա համար կա երկու գործիք։ Առաջինը կաթիլային ոռոգում, այսինքն պետք է արդեն իսկ ոռոգվող հատվածներում քիչ ջուր օգտագործվի։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ քիչ ջուր օգտագործվել չի նշանակում մշակաբույսի համար անհրաժեշտ քանակով ոռոգում չիրականացնել։ Ոչ, ընդհակառակը նշանակում է օգտագործել միայն այն ջուրը, որը անհրաժեշտ է բույսի ոռոգման համար, որովհետև մենք այս մեր ոռոգման կուլտուրայով ոռոգում ենք 10-20 անգամ ավել տարած, որը բույսին պետք չի։ Սա նշանակում է առաջին ճիշտ կառավարել եւ նաեւ ընդլայնել կաթիլային ոռոգման եւ անձրևացման համակարգերով ընդլայնել ոռոգվող ցանկատարածությունների քանակը եւ մենք կառավարության խնդիրը լինելու է գյուղատնտեսության ոլորտում աջակցել բացառապես զարգացման ծրագրերին։ Այս ամբիոնում եւ այս դահլիճում մեր կառավարությանը բազմիցս հարցադրել են, թե օրինակ բանի դիզվառելիք բաժանելու ծրագիր ինչի չեղալ արեցիք դիզվառելիքի բաժանելու ծրագիրը։ Եվ մենք համոզված ենք, որ ճիշտ ենք արել, որովհետեւ գյուղացու կյանքում ոչ մի բան այդ դիզվառելիքի այրման արդյունքում չի փոխվում։ Մենք ուզում ենք իրականացնել այնպիսի ծրագրեր, որոնք գյուղացու կյանքում բան են փոխում եւ նվազեցնում են գյուղացու քաղաքացու կախվածությունը կառավարությունից։ Սա մենակ գյուղատնտեսական հարց չի, սա նաեւ քաղաքական հարց է, սա ժողովրդավարության հարց է։ Եվ մենք համոզված ենք, որ նաեւ մեր ծրագրերին զուգահեռ, ես չգիտեմ, ցավոք սրտի չեմ կարող ասել, որ գյուղատնտեսության ոլորտում մենք մեր առաջադրած խնդիրների լուծմանը հասել ենք, բայց քաղաքացու ազատության ոլորտում մենք մեր խնդրի լուծմանը հասել ենք, որովհետև նաև ընտրությունները ցույց տվեցին, որ այսօր
բան գյուղացուն բանով դիզվառելիքով 5000 դրամով 20000 դրամով հնարավոր չէ կաշկանդել եւ գյուղացին առաջին հերթին որպես քաղաքացի ազատագրված է մեր հաջորդ խնդիրը աջակցել նրան բոլոր հնարավոր միջոցներով մեծացնել իր աշխատանքի արտադրողականությունը այնպես որ մի X պահի նա այլևս կառավարության պաշտոնյայի ձեռքին նայելու անհրաժեշտություն չունենա։ Սրա համար մենք այո, այդ թվում գյուղատնտեսության ոլորտում պիտի կայացնենք ինստիտուտներ, այդպիսի ինստիտուտներից է ապահովագրությունը, այդպիսի ինստիտուտներից է ռոռոկման կաթիլային համակարգը, այդպիսի ինստիտուտներից է գյուղատնտեսության տեխնիկ գյուղատնտեսության կառավարում, այսինքն ժամանակակից տեխնիկայի ներդրում, այդպիսի ինստիտուտներից է, այս բոլորը համախմբը կոչվում է ինտենսիվ գյուղատնտեսություն։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում ինտենսիվ գյուղատնտեսությունը պետք է կայանա որպես ինստիտուտ եւ դա ունի տնտեսական եւ քաղաքական կարևոր ենթատեքստ եւ մեր մեծագույն խնդիրը հետեւյալն է, որ գյուղացին իր աշխատանքի արդյունքը իր եւ իր ընտանիքի եւ իր հայրենիքի բարեկեցության տեքստով կարողանա տեսնել եւ վայելել։ Աշխատանքի արտադրողականության բարձրացման եւ մեր սոցիալական կայունության ապահովման հաջորդ կարևոր գործիքներից բարձր որակավորման աշխատատեղերի թվի ընդլայնումն է Հայաստանի Հանրապետությունում եւ կառավարությունը խնդիր է դրել բարձր տեխնոլոգիաների ոլորտում մինչեւ 2026 թվականը ունենալ շուրջ 35000 աշխատատեղ, ինչը նշանակում է, որ մինչև 2026 թվականը մենք պետք է Հայաստանում բարձր տեխնոլոգիաների ոլորտում ստեղծենք 16000 նոր աշխատատեղ։ Ընդ որում էլի եմ ասում, այստեղ շատ կարևոր է արձանագրել, որ կառավարությունը ոչ թե ինքը աշխատատեղ բացողն է, այլ կառավարությունը քաղաքականությունների եւ ռազմավարությունների միջոցով պետք է խթանի այդ աշխատատեղերի բացումը։ Պիտի արձանագրենք նաև, որ մեր հաջորդ կարևոր գործիքը աշխատանքի արտադրողականությունը մեծացնելու մշակող արդյունաբերության դերը հնայի մեջ շարունակաբար ավելացնելն է։ Պիտի արձանագրեմ, որ օրինակ վերջին 3 տարիների արդյունքներով 2020 թվականին մշակող արդյունաբերությունը հնայի մեջ ունեցել է 12% ազդեցություն եւ սա վերջին 9 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում արձանագրված ամենաբարձր ցուցանիշն է եւ մենք այս ուղղությունը պիտի շարունակենք։ Աշխատանքի արտադրողականության իմաստով կա նաեւ մի շատ կարեւոր ցուցանիշ, որը կոչվում է տնտեսական բարդության ցուցանիշ։ Ինչի մասին է տնտեսական բարդության ցուցանիշը, որովհետեւ երբ որ էլի լեգենդար լոլիկին վերադառնալով, երբ որ մեր տնտեսությունը արտադրում է լոլիկ, դա բարդության մինիմալ կետն է։ Իսկ երբ որ մեր տնտեսությունը արտադրում է, ասենք օրինակ կեչուպ, շշալցված, դա այս լոլիկի արտադրության ավելի բարձր աստիճանն է։ Եթե մեր երկրի տնտեսությունը արտադրում է սարքեր, մեքենաներ, մեր երկրի տնտեսության բարդության աստիճանը աճում է եւ ինչքան երկրի տնտեսության բարդության աստիճանն է աճում, այնքան քաղաքացիների կյանքը եւ բարեկեցությունը ավելի բարձր մակարդակի վրա է դրվում եւ մենք խնդիր ենք դրել միջնաժամկետ հաստատվածում տնտեսության բարդության ցուցանիշը 0.39-ից հասնել 0.1 միավորի եւ ստեղծել հիմքեր 10 տարվա ընթացքում դասվելու բարձր տնտեսական բարդություն ունեցող երկրների շարքում։ Հարգելի գործընկերներ, շատ կարևոր եմ համարում արձանագրել, որ ահա իմ նշած այդ թվում աշխատանքի արտադրողականության եւ տնտեսության բարդության ապահովման համար առանցքային նշանակություն ունի այն փոփոխությունները, այն բարեփոխումները, այն ինստիտուտները, որոնք պիտի կայանան եւ զարգանան կրթության ոլորտում։ Բազմիցս եմ առիթ ունեցել ասելու, որ Հայաստանի Հանրապետությունում չկա գետ մի խնդիր, որը հնարավոր է լուծել միայն կրթական կոմպոնենտով, բայց Հայաստանի Հանրապետությունում չկա գետ մի խնդիր, որը հնարավոր է լուծել առանց կրթական բաղադրիչի։ Տեսեք, ես նոր խոսում էի
զինված ուժերի բանակի բարեփոխումների մասին։ Բանակի բարեփոխումների կարևորագույն էլեմենտներից մեկը, ես դրա մասին խոսեցի, ռազմական կրթության որակի բարձրացումն է շարունակաբար Հայաստանի Հանրապետությունում։ Ընդհանրապես չկա մի ոլորտ, որտեղ հնարավոր է առանց կրթության որևէ խնդիր լուծել։ Ես նախընտրական քարոզարշավի ընթացքում առիթ եմ ունեցել մի քանի անգամ խոսել, որ Երրորդ հանրապետության պատմության ամենապրոբլեմատիկ երևույթներից մեկը կրթության էլիտարացումն է Հայաստանի Հանրապետությունում։ Այսօր շատ դեպքերում, երբ որ մենք դիտարկենք Հայաստանի Հանրապետությունում կադրային բաշխվածության թեման եւ կտեսնենք, որ այսպես ասած կադրային համալրումները Հայաստանի Հանրապետությունում կամ թափուր տեղերին համապատասխանելիությունը ուղիղ կապ ունի շատ որոշակի շրջանակի հետ։ Եվ ես սա համարում եմ Հայաստանի Հանրապետությունում կրթության էլիտարացման ամենակարևոր հետևանքներից մեկը։ Մենք Հայաստանի Հանրապետությունում կրթությունը պիտի դարձնենք հանրամատչելի, այսինքն ամենահեռավոր գյուղում ապրող երեխան, ամենաաղքատ ընտանիքի երեխան պիտի կրթական նույնպիսի հասանելիություն ունենա, ինչ որ ունի բարեկեցիկ եւ հարուստ ընտանիքի երեխան։ Ինչպես մենք դա պիտի ապահովենք։ Մենք ստանձնել ենք պարտավորություն մինչև 2026 թվականը Հայաստանի Հանրապետությունում կառուցել, հիմնանորոգել կամ վերանորոգել առնվազն 300 դպրոց, ապահովելով դրանց ամբողջական հագեցումը անհրաժեշտ գույքով եւ սարքավորումներով։ Էլի ուզում եմ կրկնել եւ կառավարության անդամները սա պիտի ընկալեն որպես արդեն այս բարձր ամբիոնից արված հանձնարարական Հայաստանի Հանրապետության այս 300 նորոգվող, հիմնանորոգվող, վերակառուցվող դպրոցների նորոգումից հետո ոչ մի միավոր օգտագործված գույք պետքա ներս չմտնի։ Սկսած գրիչից ավարտված մանով լամպերով պետքա բոլորը լինեն նոր, որտեղ սա շատ կարևոր է նոր միջավայրի ձևավորման համար։ Բայց Հայաստանի Հանրապետությունում կան դպրոցներ 1400 այլ դպրոցներ, որոնց հետ կապված մենք նույնպես ունենք շատ կարևոր ռազմավարական ծրագիր։ Այդ ծրագիրը հետևյալն է. մինչև 2026 թվականը Հանրապետության բոլոր 1400 դպրոցներում ստեղծել ժամանակակից բնագիտական եւ ինժեներական լաբորատորիաներ, էապես բարելավելով կրթության որակը։ Այսինքն կան դպրոցներ Հայաստանում, որոնք այս պահին նորոգման չէ, բայց հիմնանորոգման եւ վերակառուցման կարիք չեն զգում։ Սա չի նշանակում, որ այդ դպրոցները պետքա լինեն մեր տեսադաշտում։ Բոլոր դպրոցները Հայաստանի Հանրապետության պետք է ունենան ինժեներական եւ բնագիտական լաբորատորիաներ։ Եվ ես հույս ունեմ, պիտի նաեւ ասեմ, որ հենց այս ծրագիրը այն ուղղություններից մեկն է, որը մենք հույս ունենք իրագործել Եվրամիության Հայաստանին տրամադրվող 2.6 միլիարդ եվրոյի շրջանակներում։ Բայց ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել շատ կարևոր եւս երկու հանգամանքների վրա։ Չի կարող լինել դպրոց առանց պատշաճ շենքի եւ շենքային պայմանների, բայց պատշաճ շենքը եւ շենքային պայմանները դեռևս չեն նշանակում լիարժեք դպրոց։ Հետևաբար դպրոց չի կարող լինել առանց պատշաճ գույքի եւ առանց պատշաճ լաբորատորիաների, բայց նույնիսկ պատշաճ գույքը, շենքը, լաբորատորիաները չեն նշանակում լիարժեք դպրոց։ Չի կարող լինել դպրոց առանց պատշաճ շենքային պայմանների, գույքի եւ պատշաճ բովանդակության։ Ես կարծում եմ, որ վերջին 3 տարիներին մեր իրականացրած առանցքային բարեփոխումներից մեկը կրթության չափորոշիչն է, եւ սա այն դեպքերից է, եւ բառից բուն իմաստով հպարտ եմ մեր կառավարության, որ մենք կարողացել ենք քաղաքական կամք ցուցաբերել եւ ընդունել կրթության նոր չափորոշիչը, որը այս տարի, այս ուսումնական տարվանից արդեն կսկսվի փորձարկվել Տավուշի մարզում։ Բայց հաջորդ կոմպոնենտը
մասնագետներն են, որտեղ եթե մենք ունենք լավ բովանդակություն, լավ շենք, լավ լաբորատորիաներ, լավ գույք, բայց չունենք պատշաճ մասնագետ, որը կարող է ապահովել երեխայի հաղորդակցությունը կրթական միջավայրի հետ, որևէ բան չի փոխվի։ Եվ հետևաբար կառավարության առանցքային ռազմավարական ծրագրերից մեկը ուսուցչական կադրերի վերապատրաստման եւ բարձր որակավորում ունեցող ուսուցիչների հետ աշխատանքի առանձնահատուկ քաղաքականություն վարելն է։ Եվ դուք գիտեք, եւ ուրախ եմ դրա համար, որ մեկնարկել է ուսուցիչների կամավոր ատեստավորման ծրագիրը, այս ծրագրի իմաստը հետեւյալն է, որ այն ուսուցիչները, որոնք համապատասխան սահմանված ձևով հաստատում են իրենց որակավորումը, արդեն նոյեմբերից 30-ից 50%-ով ավելի բարձր աշխատավարձ կստանան։ Բայց ես ուզում եմ ուշադրություն դարձնել, որ ես խոսում էի կամավոր ատեստավորման մասին, որի համար ինչ է նշանակում, որ մենք այս կամավոր հնարավորությունը 1, 2, գուցե 3 անգամ ուսուցիչների համար կստեղծենք։ Բայց եթե ուսուցիչը մի անգամ, 2 անգամ, 3 անգամ չի ուզում օգտվել սեփական աշխատավարձը առնվազն 50%-ով բարձրացնելու հնարավորությունից, սա ինչ կարող է նշանակել։ Սա կարող է նշանակել, որ ուսուցիչը վստահ չէ իր մասնագիտական պատրաստությանը։ Մենք այս դեպքում ինչ ենք անում։ Նաև զուգահեռ այս ողջ ընթացքում ուսուցիչների վերապատրաստման շատ ծավալուն ծրագրեր ենք իրականացնում Հայաստանի Հանրապետությունում, օգնելով, աջակցելով ուսուցիչներին, որ նրանք համապատասխանեն մեր ունեցած կամ մեր ակնկալած չափանիշներին։ Եվ մենք պետք է հասկանանք, որ այս ճանապարհով մենք պիտի բացառենք, ես ներողություն եմ խնդրում այս բառակապակցությունը օգտագործելու համար, բայց մենք պիտի բացառենք անորակ ուսուցչական կադրերի ներկայությունը Հայաստանի Հանրապետության դպրոցներում, որովհետև մենք կոնկրետ մի տարվա, մի ամսվա, նույնիսկ 5 տարվա ընթացքում այդ խնդիրը չենք տեսնում, բայց ես ուզում եմ իմ համոզմունքը ասել, որ Հայաստանում այսօր առկա խնդիրների մեծ մասը կապ ունի այն խութերի, այն բացերի հետ, որ մենք ունենք Հայաստանի Հանրապետության կրթական համակարգում, հանրակրթության ոլորտում։ Եվ ընդ որում, երբ որ ես խոսում եմ ուսուցիչների աշխատավարձի առնվազն 50% բարձրացման մասին, պիտի ասեմ, որ ինչ որ առումով մենք այս գործընթացի արդյունքում պետք է նույնականացրենք բարձր որակավորում ունեցող ուսուցիչներին, որոնք Հայաստանի Հանրապետությունում շատ են, Փառք Աստծո այդպիսի ուսուցիչները, բայց նաև բարձր որակավորում ուսուցիչներին պիտի ներգրավենք ոչ միայն առանձին վերցրած մի դպրոցում կրթության ապահովման գործին, այլև ամբողջ հանրապետությունում կրթության մատակարարման ապահովման գործին, եւ սրա համար պիտի իհարկե մեխանիզմներ մշակենք եւ այս ուսուցչական բարձր որակավորում ունեցող ուսուցչական կազմը որպես առաջնորդություն իր հետևից պետք է տանի նաեւ մյուս ուսուցիչներին։ Խոսելով կրթության շարունակականության խնդրի մասին, ես ուզում եմ արձանագրել նաև հետևյալ խնդիրը։ Մենք կրթություն ասելով չպիտի հասկանանք դպրոցը միայն։ Կրթությունը սկսում է նախակրթարանից, սկսում է մանկապարտեզներից։ Եվ մեր ծրագրի կարևորագույն կետերից մեկը հետևյալն է։ Առաջիկա 5 տարվա ընթացքում մենք պետք է հանրապետությունում կառուցենք, հիմնանորոգենք, նորոգենք առնվազն 500 մանկապարտեզ, ապահովելով դրանց ամբողջական հագեցումը անհրաժեշտ գույքով եւ սարքավորումներ։ Ես խնդրում եմ եկեք պայմանավորվենք, երբ որ մենք ասում ենք մանկապարտեզ պետքա նորոգվի, սա նշանակում է նորոգումից հետո երեխան այդ տարածքում միավոր օգտագործած գույք պետքա չտեսնի։ Իսկ այն գույքը, որ մեր ձեռքի տակ է, նախքին եթե կա այդպիսի, դրա լուծումն էլ կա, հաճուրդով հանվում ավաճառքի, ում հետաքրքիր այդ գույքը թող առնի։ Եւ այստեղ մենք նպատակը դրվել ենք մինչև 2026 թվականը նախադպրոցական հաստատություններում ընդգրկված 3-ից 5 տարեկան երեխաների թիվը հասնել առնվազն 85%-ի։
Ուզում եմ ասել, որ այս նախագիծը ունի քաղաքական նշանակություն, այս նախագիծը ունի տնտեսական նշանակություն, այս նախագիծը ունի քաղաքակրթական նշանակություն, եւ այստեղ էլ մենք նույն process-ը պետք է ամբողջությամբ իրականացնենք։ Առաջինը ֆիզիկական ենթակառուցվածքների ստեղծում, եւ մենք հիմա էլի ուզում եմ հպարտությամբ նշել, որ դժվարությամբ, բայց այո մենք այդ բարեփոխումը տարել ենք, որովհետեւ գիտեք, որ մանկապարտեզները մեր երկրում պիտի ֆինանսավորվեն տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, եւ մենք այսօր էլ մանկապարտեզների շինարարության ծրագիր ենք իրականացում Հայաստանի Հանրապետությունում մի պայմանով, որ շինարարություն կառուցելուց հետո տեղական ինքնակառավարման մարմինները պետք է ապահովեն դրա սպասարկումը, աշխատավարձ, աշխատողների հոսանք եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ է որ մենք բախվում ենք այն խնդրի, որ լավ շենքը դեռևս չի նշանակում լավ մանկապարտեզ։ Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք նույնիսկ անսպասելի խնդիրներ։ Օրինակ ինչ խնդրեմ ունենք, մենք բարերարը լավ նպատակներով, օրինակ որևէ գյուղական կամ քաղաքային բնակավայրում ստեղծել է, թեկուզ 0-ից կառուցել է մանկապարտեզ, հագեցրել է այն գույքով։ Բայց այսօր հանրապետությունում տասնյակից ավելի այդպիսի մանկապարտեզներ կան, որոնց դուռը կողպած է, փակած է, որովհետև շենքը կառուցել են, գույքով հագեցրել են, բացումը արվել է, լուսաբանվել է, մի ամիս աշխատել է, մի ամիսից հարց է ծագել, բա հոսանքի փողով է տալու այս շենքի, բա աշխատողի աշխատավարձով է տալու եւ այլն, եւ գույքի սպասարկումով է իրականացնելու, եւ այս հարցերի պատասխանները չեն գտնվել։ Հիմա մենք այդ մեխանիզմը հստակ ասում ենք, տեղական ինքնակառավարման մարմինները պետք է ապահովեն այդ մանկապարտեզների հետագա աշխատանքը։ Եվ շատ կարևոր է, որ մենք այս պայմանը ապահովելու համար երկու շատ լուրջ ուղղությամբ որոշումներ են կայացրել եւ կայացնում։ Առաջինը համայնքների խոշորացման գործընթացն է, ինչից ենթադրվում է, որ համայնքները կունենան ավելի մեծ բյուջեներ եւ ավելի մեծ հնարավորություններ։ Երկրորդը գույքահարկի մասին համակարգի ցավոտ բարեփոխումներ են, ինչը գիտեք, որ գույքահարկը առաջին հերթին վճարում է տեղական ինքնակառավարման մարմինների բյուջեներին եւ գույքահարկի նոր համակարգը էականորեն ավելացնելու է տեղական ինքնակառավարման մարմինների բյուջեները եւ մենք նրանց ասում ենք հետեւյալ հարգելիներս, այս գումարը առաջին հերթին պիտի ծախսվի կրթության ոլորտում, մանկապարտեզներ, նախակրթարաններ մանկապարտեզներ ֆինանսավորելու համար։ Եվ այստեղ էլ մենք նույն խնդրեմը կամ նույն խնդիրը ունենք հանրակրթության օրինակով կամ ավելի ճիշտ նույն նախագիծը ներդնելու ենք ուսուցիչ դաստիարակների աշխատանքային առաջխաղացման շարունակական մասնագիտական զարգացման եւ վարձատրության փոխկապակցված մեխանիզմ։ Մենք այսօր հայտարարում ենք եւ ես կարեւոր եմ հայտարարում այս բարձր ամբիոնից դա ասելը մանկապարտեզի ուսուցիչ դաստիարակի աշխատանքը դա կներեք այլ աշխատանք չգտնող մարդուն աշխատանքի տեղավորելու տեղ չէ։ Դա ռազմավարական աշխատանք է, որի արդյունքները կամ հետևանքները մենք տեսնում ենք տասնյակ տարիներ հետո եւ հետեւաբար մենք ապահովելու ենք առաջինը ենթակառուցվածք ֆիզիկական երեխաների համար, երկրորդը մասնագետներ եւ երրորդը հուսալի ֆինանսավորման մեխանիզմներ եւ սա մեր կարևորագույն նախագծերից մեկն է։ Շարունակելով թեման կրթության, ուզում եմ արձանագրել, որ բարձրագույն կրթությունը մեր հաջորդ կարևորագույն ուղղություններից է եւ բարձրագույն կրթության ոլորտի զարգացումը սերտորեն կապակցվելու է պետության զարգացման ռազմավարությանը եւ գերակայություններին։ Առանցքային են լինելու ներառական ուսանողակենտրոն կրթական միջավայրի ստեղծումը, բարձրագույն կրթության արդյունավետության բարձրացումը, իսկ որ մենք բարձրագույն կրթության ոլորտում ունենք արդյունավետության բարձրացման խնդիր, դա ակնհայտ է։ Օրինակ ամենակարևոր եւ դինամիկ զարգացող ոլորտերից մեկը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, ուրախությամբ պիտի նշեմ, որ նաև բարձրագույն կրթական համակարգում էականորեն ավելացել է ուսանողների հետաքրքրությունը այս ոլորտի նկատմամբ, բայց մենք ունենք մի խնդրեմ։ Այդ խնդրեմն հետեւյալն է, որ այդ ֆակուլտետները ավարտած ուսանողները, որոնք ունեն պետական նմուշի դիպլոմ, գործնականում աշխատանքի չեն կարողանում ընդունվել ոլորտում
ու դեպքերի 70 եւ ավելի տոկոսներում, մինչեւ այդ ընկերություններում ուսուցման եւ ուսումնառության կուրս չեն անցնում մոտավորապես 6 ամիս ժամկետով։ Սա ինչ նշանակում, սա նշանակում է, որ բուհական մեր համակարգը ցավոք մի շարք դեպքերում չի կարողանում ապահովել շրջանավարտի պատշաճ մասնագիտական պատրաստվածությունը եւ դիպլոմը, ինչպես ցավոք սրտի հաճախ լինում է, դառնում է ընդամենը ֆորմալություն։ Բարձրագույն կրթության ոլորտում մենք առաջիններից մեկը այս խնդիրը պետք է լուծենք։ Մենք ոչ եւ հանրակրթության, եւ նախակրթության, եւ բարձրագույն կրթության ոլորտում ունենք որակի խնդիր, եւ մեր ընկալումն այն է, որակը ապահովելու կարևորագույն պայմաններից մեկը բարձրագույն կրթության համակարգի ապաքաղաքականացումն է։ Ապաքաղաքականացում չի նշանակում կապ չունենալ կառավարության կամ կառավարման համակարգի հետ։ Ապաքաղաքականություն նշանակում է չզբաղվել քաղաքականությամբ, որովհետև մենք եւս համոզված եմ, որ մեր ընդհանրապես կրթական համակարգում տեղի ունեցած նեգատիվ շատ խնդիրներ կապված են հենց կրթական համակարգի քաղաքականացման հետ, սկսած մանկապարտեզներից, շարունակած դպրոցներով, շարունակած բարձրագույն կրթության համակարգով։ Եվ մենք շատ կարևոր նաև ռազմավարական ծրագրեր ունենք այստեղ, դուք գիտեք, մի քանի անգամ խոսել եմ նաև ակադեմիական քաղաք ստեղծելու, ցավոք սրտի սպայն ես չեմ կարող ասել նախագիծ, կարող եմ ասել նպատակադրում, մտադրություն, եւ ես հիշում եմ, որ երբ որ այդ թեմայով առաջին անգամ խոսեցի, շատ մեծ աղմուկ բարձրացավ եւ ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել հետեւյալի վրա։ Երբ որ մենք ասում ենք մեր բարձրագույն կրթությունը որակի խնդիր ունի, նկատի ունենք, որ մեր բարձրագույն կրթությունը չի համապատասխանում միջազգային ստանդարտներին։ Հայաստանի Հանրապետությունում այսօր չկա get 1 բու, որը եթե միջազգային ստանդարտներով լիցենզավորեին, ինքը կստանար լիցենզա, որովհետև պրիմիտիվ, ամենապրիմիտիվ շենքային պայմանների համապատասխանող, միայն շենքային պայմանների բաղադրիչով համապատասխանող ոչ մի բուհ չունենք, ոչ մի բուհ։ Եվ սա շատ կարևոր արձանագրում է, եւ այստեղ էլ նույն խնդիրը կա, ֆիզիկական ենթակառուցվածքը չափազանց կարևոր է, այո, այն արձանագրումը, որ միայն ֆիզիկական ենթակառուցվածքով մենք խնդիրը իհարկե չենք կարողանա լուծել, բայց առանց ֆիզիկական ենթակառուցվածքի նույնպես չենք կարողանա լուծել եւ մենք այսօր փորձում ենք ակադեմիական քաղաքի կամ ուսանողական քաղաքի նախագծին մի սուարյուն հաղորդել, փորձում ենք տեղորոշել այն կոնկրետ վայրերը, որտեղ կարողանանք իրականացնել այդ նախագիծը եւ այն օժտել համապատասխան բովանդակությամբ եւ իմիջայլոց այն կրթության ոլորտում բարեփոխումները իմ կարծիքով ամբողջական չեն կարող լինել կրթական առանցին վերցրած հատվածում բարեփոխումների նույնիսկ հաջող իրականացմամբ։ Մենք նախակրթություն, հանրակրթություն, միջին մասնագիտական կրթության սեգմենտը չափազանց կարևոր է, որովհետև տեսեք, մենք այսօր IT ոլորտում ունենք մասնագետների խնդրեմ, բայց մենք նաև ունենք այդ նույն խնդրեմը բազմաթիվ այլ ոլորտներում։ Դուք այսօր կարող եք թեկուզ սոցիալական ցանցերում եւ մամուլում տեսնել բազմաթիվ գործարարների, որոնք բողոքում են, որ խոհարար դժվարությամբ են գտնում, որոնք բողոքում են, որ զոդող դժվարությամբ են գտնում, որոնք բողոքում են, որ մենք շատ հաճախ բախվում ենք նաև սկսած մեր վարորդական աշխատատեղերը զբաղեցնող հայրենագիցների, մասնագիտական որակների եւ այդպես շարունակ։ Այնպես որ կրթության բարեփոխումները իրենք մեկ ամբողջություն են, իհարկե տարբեր սեգմենտներով։ Ինչ վերաբերում է գիտության ոլորտին, մենք ըստ էության ընտրություններից առաջ կարողացել ենք հասցնել այստեղ մի շարք ռազմավարական որոշումներ կայացնել եւ առաջիկա տարիներին մեր անելիքը պիտի լինի կայացրած որոշումները արդեն իսկ կյանքի կոչել։ Ինչ նկատի ունեմ 2021 թվականին գիտական ոլորտի բազային աշխատավարձի ֆոնդը կազմում է շուրջ 4 միլիարդ դրամ։ Մենք արդեն իսկ կայացրել ենք որոշում, որ 2022 թվականի հունվարից այն կլինի 7.7 միլիարդ,
իսկ հաջորդ տարիներին շարունակաբար աճելով 2025-ին կդառնա ավելի քան 14.4 միլիարդ դրամ։ Եթե այժմ գիտաշխատողի ամսական միջին աշխատավարձը 90.400 դրամ է, փոփոխությունից հետո 2025 թվականին կկազմի 276.000 դրամ։ Գիտական ստորաբաժանման ղեկավարի աշխատավարձը ներկայիս 141.400 դրամի փոխարեն 2025 թվականին կկազմի 477.200 դրամ։ Իրականացնող փոփոխությունները թույլ կտան գիտնականներին իրենց ջանքերը ամբողջությամբ ուղղել գիտությամբ զբաղվելուն ու նոր գիտելիք ստեղծելուն եւ հնարավորինս քիչ մտահոգվել իրենց ապրուստի համար։ Իհարկե ես հասկանում եմ, որ այս բացարձակ թվերի հրապարակումը ինքը որոշակիորեն հարցեր է առաջացնում, որովհետև այս թվերի գնողունակության հետ կապված որոշակի խնդիր կա, այսինքն գնողունակությունը տարիների ընթացքում կարող է փոխվել, բայց կառավարության հանձնառությունը մենք կարող ենք ընկալել որպես որոշման ընդունման պահին համեմատելի գնողունակությունը նկատի ունենալով եւ այստեղ տեսանելի խնդիրների առկայության դեպքում մենք նաեւ այս մեր ծրագրերի ներքին ինդեքսավորման որոշակի մեխանիզմների մասին էլ նույնպես կմտածենք։ 2020 թվականին, բայց արդեն էլի ուզում եմ անդրադառնալ, հավելյալ միջոցների ներգրավման շնորհիվ գիտության հաստատված բյուջեն ավելացրել ենք 1 միլիարդ 491 միլիոն դրամով, լրացուցիչ միջոցների մի մասը հատկացվել է արհեստական բանականության եւ տվյալագիտության, ռոբոտատեխնիկայի, հեռանկարային ոլորտներին։ 2021 թվականին գիտության ֆինանսավորումը արդեն իսկ ավելացել է, այս անգամ 2 միլիարդ 784 միլիոն դրամով, որը հատկացվել է թեմատիկ գիտական հետազոտությունների իրականացմանը, գիտական ենթակառուցվածքների եւ լաբորատորիաների արդիականացմանը, սա հնարավորություն է տալու առավել արդյունավետ օգտագործել գիտական ներուժը, միաժամանակ խթանելով երիտասարդների ներգրավումը գիտության ոլորտում։ 2020-21 ուսումնական տարվանից շուրջ 2.5 անգամ ավելացել են ասպիրանտների կրթաթոշակները 20-25 դրամից դառնալով 60-ից 65 հազար դրամ։ Կարևոր օրենսդրական փոփոխություն ենք իրականացրել աշխատող ուսանողների ուսման վարձը եկան մտահարկով փոխհատուցելու օրենսդրական կարգավորմամբ մագիստրատուրայում, ասպիրանտուրայում եւ օրդինատուրայում մի շարք մասնագիտություններով սովորող եւ միաժամանակ աշխատող անձանց եկամտային հարկը վերադարձվում է ուսման վարձի փոխհատուցման նպատակով։ Եվ ես ուզում եմ սա շեշտում եմ երկու նկատառումով։ Մենք առաջինը այսօր գործող գիտնականների համար պայմանները բարելավում ենք, իմիջիալոց եթե դուք վերցնեք վերջին 3 տարիներին Հայաստանի Հանրապետությունում գիտական նշանակությամբ գույքի ձեռքբերման ծավալները պետական բյուջեի միջոցներից դուք կտեսնեք, որ տասնամյակով աննախադեպ ծավալի սարքեր եւ սարքավորումներ են ձեռք բերվել Հայաստանի Հանրապետությունում գիտական ոլորտում։ Հարգելի գործընկերներ, հաջորդ թեման, որին ուզում եմ անդրադառնալ, սոցիալական ապահովության ոլորտն է եւ արձանագրել, որ կառավարությունը կոնկրետ թիրախներ է մատնանշել սոցիալական ապահովության ոլորտում։ Նվազագույն կենսաթոշակի եւ կենսաթոշակի միջին չափերը հավասարեցնել համապատասխանաբար պարենային եւ սպառողական զամբյուղների արժեքներին։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ այստեղ էլ մենք որոշակի տարբերություն ունենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում արձանագրված թիրախների հետ, որովհետև նախընտրական ծրագրում էլի կոնկրետ թիվ էր նշած, բայց հաշվի առնելով այն գնաճային միտումները, որ մենք այսօր ունենք, մենք քննարկումների արդյունքում, այդ թվում խորհրդարանական գործընկերների հետ հանգեցինք այն եզրակացության, որ կոնկրետ դրամային արտահայտությամբ այդ պարտավորությունը ստանձնել այդքան էլ ճիշտ չի, որովհետև կոնկրետ 50 կամ 60 կամ 80 հազար դրամը այսօր արդեն գնողունակության որոշակի կորուստ է ունենում եւ մենք պարտավոր ենք արձանագրել մեր
մեր հանձնառությունը նվազագույն կենսաթոշակի եւ կենսաթոշակի միջին չափերը հավասարեցնել պարենային եւ սպառողական զամբյուղներին։ Այնուամենայնիվ նվազագույն աշխատավարձի մեր հանձնառությունը ստանձնել ենք 85000 դրամ եւ մենք ստանձնել ենք վերացնել ծայրահեղ աղքատությունը։ Ընդ որում Հայաստանի Հանրապետությունում վերջին հաշվարկներով ծայրահեղ աղքատությունը կազմում 1.4% եւ պիտի ասեմ, որ ծայրահեղ աղքատություն վերացնելու առումով մենք ունենք հետեւյալ մարտահրավերները։ Զուտ ֆինանսական առումով ծայրահեղ աղքատությունը վերացնելը ինքը, այդպես ասած, շատ դարակազմիկ խնդիր չէ։ Պրոբլեմը այդ միջոցները, որոնք կհատկացվեն ծայրահեղ աղքատության վերացման համար, ճիշտ ժամանակին, ճիշտ չափով եւ արդյունավետ շահառուներին հասցնելն է, որովհետեւ այստեղ էլ մենք ունենք պետական կառավարման արդյունավետության խնդիր, բայց նաեւ մեր քաղաքական գիծը եւ գաղափարը չի փոխվել այն առումով, որ մենք արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում աղքատությունը հնարավոր չէ հաղթահարել որևէ երկրում, ուղղակի մարդկանց դրամական աջակցություն տալով։ Այո, կարելի է մարդու համար հաց սնունդ գնել։ Դա կարելի է անել մի օր, դա կարելի է անել 2 օր, դա կարելի է անել մի ամիս, դա կարելի է անել մի տարի, դա կարելի է անել 5 տարի, դա կարելի է անել նույնիսկ 10 տարի։ Բայց այսպես վարվելով մենք մարդուն դատապարտում ենք շարունակել մնալ աղքատության մեջ։ Եվ մենք, այսպես ասած, քաղաքական մեր բանը գիծը լինում է մարդուն աղքատության մեջ պահելը, որպեսզի նրանք հաց տանք, հետո նկարվենք, ասենք, տեսեք, մենք մարդուն հաց ենք տալիս։ Մեր խնդիրն է մարդուն աջակցել, որ ինքը սեփական արժանապատիվ աշխատանքով հացը վաստակի։ Եվ մենք արդեն 2019 թվականից այսպիսի ծրագրեր ենք իրականացնում, որոնց նպատակը մարդուն աշխատանքի միջոցով աղքատությունից դուրս բերելն է։ Մենք 2019 թվականին իրականացրեցինք 1000 ընտանիքի գլխաքանակով ապահովելու ծրագիրը, մենք մարդուն տալիս էինք խոշոր եղջերավոր անասունի որոշակի գլխաքանակ, ապահովում էինք այդ գլխաքանակը պահելու համար կերը, ապահովում էինք անասնաբուժական ծառայությունները, որպեսզի մարդուն օգնենք, որպեսզի նա աղքատությունը հաղթահարի։ Իհարկե, մենք հիմա գտնվում ենք հետևյալ փուլում, ես երևի 1 ամիս առաջ հանձնարարել եմ, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, կառավարությունը ամփոփի արդյունքները, ինչա տեղի ունեցել այդ 1000 ընտանիքների հետ, որովհետեւ նրանք հասցեով մենք գիտենք, որովհետեւ մենք պետք է նաեւ, տեսեք, ես խոսում եմ տարբեր զարգացման ծրագրերի մասին, բայց մենք կարևոր է ոչ միայն զարգացման ծրագրերը, որոնք թղթի վրա եւ էկրանի վրա բավական լավ են երևում, կարևոր է նաեւ որ մենք գնանք այդ զարգացման ծրագրերի հետևից, տեսնենք դա կյանքում արդյունք տվել է թե չէ, որովհետեւ այդ խոշոր եղջերավոր անասունը, երբ որ մենք տվել ենք աղքատ ընտանիքին, հնարավոր է նա մի ամսից ուղղակի մորթել է, միսը վաճառել է կամ հենց գլխաքանակն ավաճառել եւ շարունակել է լինել նույն վիճակում։ Այո, մենք պետք է չվախենանք այսպիսի փորձնական ծրագրեր իրականացնելուց, միջև մենք գտնենք այն արդյունավետ գործիքը, որով պիտի մեր գաղափարական մոտեցումը կյանքի կոչենք։ Հարգելի գործընկերներ, մեզ համար կարևոր է, որպեսզի Հայաստանում իսկապես տարածքային համաչափ զարգացում տեղի ունենա։ Տարածքային համաչափ զարգացման առումով մենք կարծում եմ բոլորովին վերջերս մի կարևոր որոշում կայացրեցինք, որը եթե չեմ սխալվում դեռ պետք է ազգային ժողովում ընդունվի, խոսքը եկամտային հարկի առաջնային շուկայում բնականի ձեռքբերման պարագայում եկամտային հարկի վերադարձի համակարգը փոխելու մասին է։ Մենք այսօր այդ համակարգը բավականին արդյունավետ աշխատել է, բայց մենք ընթացքում ունենք եւ արձանագրել ենք բազմաթիվ խնդիրներ։ Տեսեք, մենք անդադ խոսում ենք Երևանում գերկենտրոնացվածության հարցը լուծելու համար, բայց այսօր մենք ունենք իրավիճակ, երբ որ մարզերում պատշաճ աշխատավարձ, այսինքն համեմատաբար բարձր աշխատավարձ ստացող քաղաքացիները անշարժ գույք ձեռք են բերում ոչ թե մարզկենտրոններում, մարզերում, այլ Երևանում։ Դրա համար կա մի պատճառ, ծրագիրը գործում է առաջնային շուկայի, այսինքն նորակառույց շենքերի համար, իսկ այսօր մենք մարզերում ցավոք սրտի չունենք ծավալուն
նորակառույց շենքերի կառուցում կարելի ասել ընդհանրապես չունենք եւ 2019 թվականին նախանշաններ երևացին, որ այդ process-ը կարող է սկսվել, բայց նաեւ համավարակի եւ պատերազմի պատճառով կարծես թե հետագա զարգացումներ չկան։ Մենք հիմա որոշակի անցնցում եղանակով եկամտային հարկի վերադարձի համակարգը փոխում ենք եւ այն փորձում ենք աստիճանաբար դուրս բերել Երևան քաղաքի կենտրոնից եւ նպատակը մարզերում նաեւ Երևանի արվարձաններում բնականաշինության խթանումն է եւ իհարկե սա նույնպես մի ծրագիր է, որը այսպես ասած իր մեջ ռիսկեր պարունակում է, որովհետեւ նաեւ պետք է հասկանանք, որ շինարարությունը այնուամենայնիվ ունի որոշակի ինքնարժեք եւ երբ որ կենտրոնում այդ նույն ինքնարժեքով շինարարություն արվում, բնականաբար բնականը ավելի թանկ է վաճառվում եւ ներդրումային հետաքրքրությունը այս պարագայում ավելի մեծ է։ Այնուամենայնիվ կառավարությունը կարծում եմ պետք է միջոցներ ձեռնարկի, որպեսզի այս ծրագրի նպատակադրումները հասնեն եւ նպատակադրումներին հասնենք եւ մեր առաջ դրած խնդիրը լուծենք տարածքային համաչափ զարգացման առումով։ Այս իմաստով կարևոր է էլի ոչ միայն բնակարանը, այլև կարևոր է, որ այդ բնակարանում ծնված երեխան ունենա դպրոց, պատշաճ առողջապահական ծառայություններ եւ նաեւ մարզերի համաչափ զարգացման համատեքստում կառավարությունը ուշադրության կենտրոնում է պահելու մարզային բժշկական կազմակերպությունների արդիականացումը, մասնավորապես շենքային պայմանների բարելավումը եւ բժշկական նորագույն սարքավորումներով հագեցումը։ Առաջիկա 5 տարիներին ակնկալում ենք արդիականացնել 50 առողջապահական հաստատություն։ Ես ուզում եմ, որ մենք արդիականացում ասելով հասկանանք այն նույն իմաստով, ինչ իմաստով, որ խոսում ենք դպրոցների եւ մանկապարտեզների մասին։ Արդիականացում չի նշանակում պատուհանները փոխել կամ միայն պատուհանները փոխել։ Այո, պատուհանների փոխելը իհարկե եթե կարիք կա փոխելու։ Պատուհանների փոխելը պարտադիր, բայց ոչ բավարար պայման է արդիականացումը ապահովելու համար։ Ուրախ եմ արձանագրել, տեսեք, մենք խոսում ենք 50 կենտրոնների մասին, բայց կարծում եմ պիտի ասենք առնվազն 50, որովհետև մենք այսօր արդեն իրականացնում ենք եւ իրականացման փուլում են հետեւյալ ծրագրերը. Թալինի բժշկական կենտրոնի վերակառուցում, Սիսանի բժշկական կենտրոնի վերակառուցում, Չարենցավանի բժշկական կենտրոնի արդիականացում, Արագածոտնի մարզի Ծաղկահովիտի առողջության կենտրոնի կառուցում, Մարտունու բժշկական կենտրոնի կառուցում Գեղարքունիքի մարզում, Վայոց ձորի բժշկական կենտրոնի կառուցում, Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցի կառուցում, Հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի Արատի մասնաճյուղի կառուցում, Հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի Արմավիրի մասնաճյուղի կառուցում։ Մյուս կողմից պիտի ասեմ, որ հատուկ ուշադրության են արժանանալու նաև հանրապետական նշանակության առողջապահական հիմնարկները եւ մենք առաջիկայում շատ կարեւոր ծրագիր է հոգեկան առողջության ազգային կենտրոնի վերակառուցում։ Այստեղ էլ մենք էլի պետք է վերակառուցում ասելով հասկանանք նույն բանը։ Ցավոք սրտի մեր նաև իրականության մեջ, այսպես ասած, առողջապահական հիմնարկների կախված նրանց ուղղություններից որոշակի դասակարգումային նրբություններ կան եւ մենք նաեւ այս մշակույթը պետք է հաղթահարենք եւ հոգեկան առողջության ազգային կենտրոնի վերակառուցումը պետք է իրականացնենք ամենաբարձր եւ ամենապատշաճ մակարդակով, մանավանդ որ 21-րդ տեխնոլոգիական դարում սա մի ուղղություն է, որին պետք է ցավոք սրտի ավելի ու ավելի մեծ ուշադրություն դարձնենք։ Նոր ինֆեկցիոն կենտրոնի կառուցումը նաեւ այս առումով մենք տեսնում ենք այսօր արդեն 2 տարի աշխարհը ապրում է համավարակի ազդեցության ներքո եւ ինֆեկցիոն հիվանդությունների պատշաճ ենթակառուցվածքների գոյությունը սկզբունքային նշանակություն ունի։ Այս առումով շատ ուրախ եմ արձանագրել, որ կորոնավիրուսի համավարակի սպասարկման առումով մենք շատ լուրջ ներդրումային ծրագիր ենք իրականացրել Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում, բայց որը իր վրա է վերցրել կորոնավիրուսի համավարակի սպասարկման թերևս ամենամեծ բեռը առանձին մեկ վերցրած
հիմնարկի համար, բայց պիտի որը ընդ որում այդ ներդրման արդյունքում ես հետաքրքրվել եմ եւ բոլոր այն մարդիկ, ովքեր բուժվել են հենց այդտեղ, առանձնահատուկ նշում են, որ այդ պետական ներդրումը շատ հասցեական հասել է իր նպատակին, բայց ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մենք նաև ռազմավարական օբյեկտ ենք համարում Սուրբ Գրիգոր Լուսավորիչ կենտրոնը, որովհետև գործնականում այդ մասշտաբի պետական առողջապահական հիմնարկ Հայաստանի Հանրապետությունում չկա։ Եվ մենք բոլորովին վերջերս ես առիթ ունեցա այցելելու, մենք մի քանի միլիարդ դրամ պետական հատկացումներով Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնը հագեցրել ենք այնպիսի նորագույն սարքավորումներով, որոնք մինչև այս գոյություն են ունեցել բացառապես մասնավոր առողջապահական կենտրոններում։ Իհարկե մենք քաջալերում ենք եւ ողջունում ենք մասնավոր հատվածի ներդրումները առողջապահության ոլորտում, բայց կարևոր ենք համարում նաեւ այս պետական ներդրումը այն առումով, որ մենք ստանում ենք որոշակի գործիք, բառից լավ իմաստով առողջապահական ծառայությունների գնային քաղաքականության վրա ազդեցություն ունենալու, որպեսզի երբ որ մենք տեսնենք, որ շուկայում գները անտրամաբանական վայրի վերումներ են ի ցույց դնում, մենք կարողանանք պետական հիմնարկներում իրականացվող գնային քաղաքականությամբ կարգավորել դաշտը։ Բայց այնուամենայնիվ պիտի ասեմ, որ խնդիրը, որը դրված է այս ներդրումը, պետք է պետական առողջապահական հիմնարկը դարձնի եկամտաբեր, շահութաբեր, եւ սա կարևորագույն գործոն է։ Հաջորդ ուղղությունը, որը մենք մտադիր ենք նաև մասնավորի հետ համագործակցությամբ զարգացնել, ճառագայթային ուռուցքաբանության վերջին սերնդի գծային արագացուցիչների արկայությունն է Հայաստանի Հանրապետությունում։ Իհարկե, գիտեք, որ սա ժամանակակից ուռուցքաբանության շատ կարևոր ուղղություն է, բայց ցավոք սրտի շատ մեր հայրենակիցներ այս կարգի առողջական խնդիրներ ունեցող նախընտրում են բուժումը իրականացնել արտերկրում, որովհետև Հայաստանի Հանրապետությունում այնուամենայնիվ ի տարբերություն մի շարք այլ ուղղությունների ժամանակակից, ամենաժամանակակից գծային արագացուցիչներ գոյություն չունեն եւ մենք պիտի աշխատենք այս ներդրումը նաեւ մասնավոր հատվածի համար գրավիչ դարձնելու ուղղությամբ։ Ինչ նկատի ունեմ, եթե օրինակ պարզվի, որ պետությունը կամ պետական բյուջեով որոշակի առնվազն գոնե համավճարի տեսքով մենք ֆինանսավորելու ենք այդ ուղղությունը, մեծ է հավանականությունը, որ մասնավոր հատվածում կլինեն ներդրողներ, որոնք կցանկանան ներդրումներ անել այս ոլորտում, իսկ խոսքը բավականին լուրջ ներդրման մասին է։ Բայց իհարկե առողջապահության ոլորտում մեր ամենակարևոր անելիքը հարգելի գործընկերներ, ի վերջո առողջապահության ապահովագրության համակարգ ներդնելն է։ Սա այն մյուս որոշումներից մեկն է, որի իրականացման համար պահանջվում է քաղաքական լրջագույն կամք։ Ես չեմ ուզում գուցե համեմատությունս անպատեհ լինի, բայց գույքահարկի համակարգի ներդրման փորձը ինձ թույլ է տալիս ասելու, որ մենք այո կկարողանանք քաղաքական կամք ցուցաբերել եւ Հայաստանի Հանրապետությունում ներդրել առողջապահության ապահովագրություն։ Ընդ որում, ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստին, որ մենք այսօր արդեն պետական բյուջեով հսկայական միջոցներ ենք ծախսում առողջապահության ոլորտի համար եւ կարող ենք պարզապես այդ միջոցները ծախսել այնպես, որ նրանք ավելի արդյունավետ լինեն, իհարկե որոշակի բեռ նաեւ դնելով ոչ պետական հատվածի, մասնավոր հատվածի վրա։ Բայց այնուամենայնիվ չեմ կարող չարձանագրել, որ վերջին տարիներին մենք առողջապահության համակարգում բավական լուրջ փոփոխություններ ենք արել։ Ես ուզում եմ մասնավորապես ընդգծել սրտի հետաձգելի վիրահատության շահառուների շրջանակի ընդլայնումը, ուզում եմ ընդգծել մինչև 18 տարեկանների հիվանդանոցային ծառայությունները ամբողջությամբ պետական բյուջեից հոգալու ծրագիրը, ուզում եմ նշել ժամկետային զինվորական ծառայողների ծնողներին
անվճար բժշկական, այսինքն պետպատվերի շրջանակում բժշկական սպասարկում ապահովելու ծրագիրը եւ այլն եւ այսպես շարունակ։ Պիտի անդրադառնամ նաեւ կորոնավիրուսի համավարակին եւ պիտի ասեմ նույն բանը, ինչ որ ասել եմ մի քանի անգամ այս ամբիոնից եւ այլ հարթակներից։ Ես ուզում եմ հիշեցնեմ, թե մի տարի առաջ ինչ էր տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համավարակի հետ կապված, ինչ քննադատություններ էին հնչում մեր կառավարության հասցեին, ընդ որում ինչպես աշխարհի որևէ կառավարություն Հայաստանի կառավարությունն էլ չի կարողացել ցանկալի արդյունավետություն ցուցաբերել կորոնավիրուսի դեմ պայքարի իմաստով, բայց ես ամենայն հարգանքով մեր բոլոր քննադատներին ուզում եմ խնդրել նրանց ուշադիր նայել, թե այսօր ինչա կատարվում աշխարհում։ Իսկ ինչա կատարվում։ Կատարվում է հետևյալը, որ իրականանում է մեր կանխատեսումը ոչ մի լոկդաուններով, ոչ մի միջոցներով ի վերջո չենք խուսափի այն փաստից, որ բոլոր երկրները ի վերջո, երբ որ համավարակը ավարտված կլինի, բոլորը ի վերջո մոտավորապես նույն արդյունքի եւ նույն հետևանքների առաջ են կանգնելու։ Եվ ես կարծում եմ, որ այդտեղ էլ շատ կարևոր է, որ մենք 2020 թվականի մայիսին քաղաքական կամք դրսևորեցինք եւ ներքին որոշում կայացրեցինք, որ այլևս լոկդաունների քաղաքականությանը չենք գնալու, եթե թեկուզ 0.1%-ի հնարավորություն լինի խուսափել դրանից։ Եվ այսօր մենք սկսել ենք պատվաստումների գործընթացը, իհարկե այստեղ էլ մեր քաղաքական, ներքաղաքական եւ յետպատերազմական իրադրությունը process-ի վրա որոշակի ազդեցություն ունեցել է, բայց մենք իրականացնում ենք այդ գործընթացը եւ ես պիտի խնդրեմ բոլորի աջակցությունը այդ գործընթացում, որովհետեւ այստեղ էլ սա այն թեմաներից է, որտեղ իշխանություն ընդդիմություն ընդհանրապես չկա, մեր հանրային առողջության մասին է խոսքը։ Շարունակելով թեման, պիտի հաճույքով արձանագրեմ, որ 2021 թվականի առաջին 6 ամիսների տվյալներով մենք նախորդ տարվա համեմատությամբ ունենք 950 ով ավել երեխաների ծնունդ, քան 2020 թվականին։ Եվ ուզում եմ արձանագրել, որ ժողովրդագրության ոլորտում մեր քաղաքականությունները հաջորդ կարևոր ուղղությունն են, որը մենք պետք է իրականացնենք։ Ես ինչքան հասկանում եմ, ես ժամանակի սղության խնդիր եմ ունենալու, բայց այնուամենայնիվ այս ոլորտից ուզում եմ նշել ամենակարևոր ծրագրերից մեկը իմ կարծիքով, մենք ստանձնում ենք եւ պարտավորում ենք երրորդ եւ հաջորդ յուրաքանչյուր երեխա անկախ ընտանիքի սոցիալական վիճակից կստանա ամսական 50,000 դրամ, ես քաղաքական առումով չեմ ուզում դա անվանել աջակցություն, դա ես քաղաքական անվանումով կանվանեմ պետական տուրք։ Երրորդ եւ յուրաքանչյուր երեխայի մինչեւ 6 տարեկանը մենք պետք է ապահովենք, որպեսզի նրա համար մաքսիմալ լավ պայման ապահովենք։ Իհարկե 50,000 դրամ մաքսիմալ լավ պայմանը չի ինքնին, բայց ես ուզում եմ ասել, որ նաև եթե մենք կսադրնում ենք մանկապարտեզների, առողջապահական ծառայությունների շարքում, կարող ենք ունենալ այլ իրավիճակ։ Ես ուղղակի որպեսզի այդ պայմանական ասած աղմուկը ժամանակին հետո չծագի, ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել մի այսպիսի նրբության վրա, որը իմ կարծիքով շատ կարևոր է։ Այս պետական տուրքը, որը վճարվելու է երեխաներին, այդ պետական տուրքը հաշվի է առնվելու ընտանիքի աղքատության գնահատման սանդղակում։ Ես ինչ եմ հիմա սա ասում, իհարկե թե ինչ չափանիշներով, ինչպես կոնկրետ դա մենք իրականացնենք, ինչպիսի փոխկապակցվածությունների մեջ կդնենք, բայց ես ուզում եմ այս նրբությունը հենց այս գլխից մենք բոլորս արձանագրենք, որովհետև կարծում եմ դա չափազանց կարևոր է։ Հարգելի գործընկերներ, հաջորդ ուղղությունը, որի մասին ես ուզում եմ խոսել, Հայաստանի Հանրապետությունում բնական ռեսուրսների կայուն կառավարման ոլորտին է վերաբերվում եւ ընդերքի ողջարմիտ եւ համալիր օգտագործումը
ապահովելու բնական պաշարների գերշահագործումը բացառելու նպատակով մենք ունենք շատ կոնկրետ ծրագրեր, ելի ուրախ եմ արձանագրել, որ մենք քաղաքական կամք ցուցաբերեցինք եւ խտանյութի պղնձի եւ մոլիբդենի խտանյութի արտահանման վրա 6 ամիս ժամկետով տուրք ենք սահմանել, ինչը համոզված եմ ավելացնի պետական եկամուտները, բայց դա մենք ընկալում ենք որպես ժամանակավոր միջոց եւ հիմա աշխատանքային խումբ է ձևավորված, որը պիտի բարելավի եւ լավարկի ռոյալթիների համակարգը, որից հետո այս ժամանակավոր միջոցից մենք կհրաժարվենք։ Իհարկե մեզ համար ստրատեգիական խնդիր է եւ ես ուզում եմ արձանագրել, որ սա նախընտրական խոստումներից մեկն է, որ ես անձամբ տվել եմ նախընտրական քարոզարշավի ընթացքում, այո, մեր կանխավարկածն այն է, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը հանքարդյունաբերության ոլորտում չի ստանում այն անհրաժեշտ մասնաբաժինը, որը պիտի ստանա որպես այդ ռեսուրսների սեփականատեր։ Մենք այս ընթացքում փորձել ենք ամենատարբեր մեթոդներով ամենահամոզել նաև որպեսզի ոլորտը դառնա, այսպես ասած, ավելի պետականամետ, բայց կարծում եմ առավել եւս հիմա, երբ որ բավարար չափով ուսումնասիրություններ են կատարվել, բավարար չափով վերլուծություններ են կատարվել, այստեղ մենք պետք է քաղաքական կամք ցուցաբերենք եւ այո, հանքարդյունաբերական ոլորտը բերենք պատշաճ հարկային տեսքի։ Եվ այստեղ ուզում եմ առանձնահատուկ նշել, որ ազդակիր համայնքների շահերը պիտի նաև շատ լրջորեն հաշվի առնվեն, եւ ես էլի ուրախ եմ, որ մենք հիմա արդեն իսկ ընդունեցինք կառավարությունում օրենքի նախագիծը, որով ռոյալթիների վճարված ռոյալթիների 2%-ը պիտի վերադարձվի ազդակիր համայնքներին։ Այսօր դա այդ տոկոսը բացարձակ թվով շատ մեծ չի, ընդհանուր առմամբ մոտավորապես 90 միլիոն դրամի մասին է խոսքը, բայց կարծում եմ հանքանյութի 100 միլիոնի մասին է, ներողություն 900 միլիոն դրամի մասին է խոսքը, բայց կարծում եմ, որ մետաղի միջազգային գների բարձրացմանը զուգընթաց այս որոշման արդյունավետությունը համայնքները ավելի շատ կզգան եւ ես ուզում եմ ընդգծել, որ սա նաեւ պիտի ավելացնի համայնքների սուբվենցիոն հնարավորություններ, սա նաև պիտի ավելացնի համայնքներում կրթական հաստատությունները ֆինանսավորելու հնարավորությունը եւ սա մեր գործունեության չափազանց կարևոր ուղղություններից է։ Հարգելի գործընկերներ, պիտի անդրադառնամ շատ կարևոր ոլորտի, տրանսպորտային ոլորտում մեր ռազմավարական ծրագրերին, ուրախությամբ պիտի արձանագրենք, որ վերջին 3 տարիներին Հայաստանում մասնավորապես օդային տրանսպորտի կամ քաղաքացիական ավիացիայի ոլորտում մենք ունեցել ենք եւ շարունակում ենք ունենալ բավական լուրջ փոփոխություններ։ Իհարկե մենք այդտեղ ունենք նաեւ բավական լուրջ խնդրեմ եւ այդ խնդրեմը իհարկե մեզ համար նաև հնարավորություն է, որ մենք մեր ավիացիան բերենք նոր մակարդակի, շատ կարևոր է արձանագրել, որ ի վերջո գոնե կորոնավիրուսից առաջ եւ ես համոզված եմ, որ դրանից հետո էլ այդպես կլինի, օդային փոխադրումները եւ շարժունակությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար դարձել է շատ ավելի մատչելի։ Այն եթե մենք հիշենք կորոնավիրուսի համավարակից առաջ այդ ոլորտում ինչ էր տեղի ունենում, ասվածած չափազանցություն չի հնչի, բայց ես նաև ուրախ եմ արձանագրել, որ մենք Հայաստանի Հանրապետության օդային փոխադրումների ոլորտում ունենում ենք եւ սպասում ենք եւ արդեն տեղի են ունենում նոր ներդրումներ եւ այդ ներդրումները իհարկե ոլորտում պիտի էական փոփոխություններ մտցնեն։ Ինձ համար առանձնակի կարևոր է նշել այն պայմանավորվածությունները, որ մենք ձեռք ենք բերել Հարավկովկասյան երկաթուղու հետ։ Ես կարծում եմ, որ ես չգիտեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները արդյոք զգում են արդեն այն փոփոխությունները, որոնք կատարվում են երկաթուղու կառավարման ոլորտում, բայց ես համոզված եմ, որ առաջիկա տարիներին մենք այդ փոփոխությունը շատ կոնկրետ կզգանք, որովհետև ռուսական երկաթուղիների եւ հարավկովկասյան երկաթուղիների հետ մենք
ձեռք ենք բերել պայմանավորվածություն, որը արձանագրվել է գրավոր, որ մինչև 2024 թվականը Հայաստանի երկաթուղային ոլորտում կիրականացվի շուրջ 39 միլիարդ դրամի ներդրում։ Սա մեր երկաթուղու համար բավականին լուրջ ներդրում է եւ սա էական փոփոխություններ է բերելու մեր տրանսպորտային ոլորտում։ Հարգելի գործընկերներ, մենք շարունակելու ենք մեր ակտիվ գործունեությունը միջպետական եւ հանրապետական եւ տեղական նշանակության ավտոմոբիլային ճանապարհների ցանցի նորոգման առումով եւ մենք տարեկան 500 կիլոմետր նորոգված ճանապարհի մեր ցուցանիշը նվազագույնը այսքանը պիտի պահենք։ Ընդ որում ես ուզում եմ ասել, որ մեզ համար առանձնահատուկ ուրախության առարկա է, որ մեր կառավարությունը կարողացել է բավական մեծ ծավալներով իրականացնել դեպի փոքր բնակավայրեր տանող ճանապարհների նորոգումներ։ Այսօր հանրապետությունում համայնքներ, որոնք 30-40 տարի չեն ունեցել բարեկարգ ճանապարհներ, այդ ճանապարհները կառուցվում են եւ ես պիտի նաեւ շնորհակալություն հայտնեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, որ մեր այս մոտեցում, մեր այն ընկալումը, մեր այս գործելակերպը նկատված է քաղաքացիների կողմից, որովհետեւ ելի եմ ասում, որ մենք ճանապարհ կառուցում ենք մարդու համար եւ մենք չեմ հոգնում եւ չեմ հոգնի կրկնել հույս ունեմ, որ Խնձորուտ համայնքի գյուղի անունը շատ տալիս եմ, այնտեղ տնտեսական աշխուժության նպաստում եմ, երբ որ Խնձորուտ համայնքի ճանապարհի կառուցման համար մենք ներդրեցինք ավելի քան $2 միլիոն։ Այդ համայնքում ապրում է 400 մարդ եւ կողքի համայնքում նոր Ազնաբերդում մոտավորապես 300 բնակիչ էլ այնտեղ կա եւ պիտի արձանագրեն, որ այս ներդրումը կոնկրետ այդ գյուղերի պատմության ընթացքում տեղի ունեցած ամենամեծ ներդրումն է, որ գյուղերը իրենց պատմության մեջ տեսել են։ Մենք այո 2 միլիոն մենք հաշվեցինք մի մարդու հաշվարկով միայն այդ ճանապարհի կառուցման ժամանակ մենք $5,000 պետական ներդրում ենք իրականացրել եւ ճիշտ ենք արել եւ սա ցույց է տալիս մարդու եւ քաղաքացու նկատմամբ մեր վերաբերմունքը եւ մենք շարունակելու ենք այս ուղղությունը իհարկե կառուցելով նաև հանրապետական նշանակության ճանապարհներ, իհարկե կառուցելով նաև ռազմավարական նշանակության ճանապարհներ։ Ուզում եմ առանձնահատուկ նշել, որ մենք հնարավորինս արագ կսկսենք Սիսիան-Քաջարան 60 կիլոմետր երկարությամբ նոր ճանապարհահատվածի կառուցումը, սա հյուսիս-հարավի մաս է կազմում, հյուսիս-հարավ ճանապարհի նաև Աշտարակ-Թալին հատվածի կառուցումը, Թալին-Լանջիկ հատվածի կառուցումը, մի հատված արդեն իսկ կառուցվել է Գյումրիից Թալին տանող հատվածը եւ դուք գիտեք մենք նախկին շրջանի վերլուծությունների արդյունքում որոշել ենք որոշակի փոփոխություն իրականացնել ծրագրում եւ հիմա մեր գործելակերպը հետեւյալն է, որ ճանապարհի վերին շերտը ոչ թե բետոնից է, այլ ասֆալտից, որովհետեւ մեր փորձագիտական ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ Հայաստանի Հանրապետության համար ամենաէֆեկտիվ տարբերակը դա է։ Մինչև տարվա վերջ նաև կավարտվի Վանաձոր-Ալավերդի Բագրատաշեն միջպետական հատվածի շինարարությունը եւ ես ուզում եմ ընդգծել, որ շատ կարեւոր է, որ մենք որոշակի փոփոխություններ մտցնենք, նաև բարեփոխումներ անենք ճանապարհների երկարակեցության ապահովումը լուծելու առումով, ինչ նկատի ունենք։ Հայաստանի Հանրապետությունում գործնականում վերահսկողություն չկա, թե ինչ քաշի բեռնատարներ են երթևեկում մեր ճանապարհներով։ Իհարկե թվում է, թե բեռնատարի սեփականատերը իր բեռը, իր քաշը, բայց ոչ դա ուղիղ ազդում է հանրային ներդրման որակի վրա, որովհետև եթե սահմանված նորմատիվներից բարձր է, ճանապարհները շուտ են քանդվում եւ պետական միջոցների անարդյունավետ ծախս ենք ունենում եւ այս առումով մենք պետք է հսկողական մեխանիզմները առավել արդյունավետ դարձնենք։ Ես խոսեցի մեր ջրերի կառավարման խնդրի մասին, բայց պիտի ասեմ նաև, որ
մեզ համար ռազմավարական նշանակություն ունի Հայաստանի լեռներում, Հայաստանի Հանրապետության տարածքում ձևավորվող ավելի քան 7 միլիարդ խորանարդ մետր ջրի ամբարման ենթակառուցվածքներ ստեղծելը։ Ցավոք սրտի մեր երկրում ձևավորվող ջրային պաշարները մենք չենք կարողանում ամբարել եւ մենք նպատակադրված ենք 15 ջրամբարների նախագծում կամ շինարարություն սկսել եւ կամ շինարարություն սկսել առաջիկա 5 տարիների ընթացքում։ Պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ նաեւ նախնական ըմբռնում կա Եվրամիության մեր գործընկերների հետ, որ այս մեր ռազմավարական ծրագրերի ֆինանսավորմանը կմասնակցեն նրանք 2.6 միլիարդ դոլար ֆինանսավորման շրջանակներում եւ սա շատ լուրջ հնարավորություն է մեզ համար, որպեսզի մենք ֆինանսական առումով կարողանանք հասանելի դարձնել մեր նպատակադրումները եւ այստեղ իհարկե աշխատանքը պետք է շարունակվի եւ ես հույս ունեմ, որ նաեւ մեր խորհրդանական գործընկերները ներգրավված կլինեն գործընթացում, որպեսզի մենք այստեղ այս ոլորտում առավել արդյունավետ լինենք։ Հարգելի գործընկերներ, շատ կարևոր եմ համարում խոսել մշակութային ոլորտի կառավարման, մեր քաղաքականության մասին եւ այստեղ նաեւ հաշվի առնելով ժամանակի սղությունը պիտի արձանագրեմ հետեւյալը։ Մշակույթը նույնպես մենք համարում ենք ռազմավարական ուղղություն, որովհետև կառավարությունը մշակույթը դիտում է որպես հանրության կրթական ցենզի շարունակական բարձրացման հարթակ, որն ուղիղ ազդեցություն ունի քաղաքացիների հանրային ընդհանուր քաղաքական հարաբերությունների որակի վրա, ըստ այդմ մշակույթը նաև հանրային համախմբում համերաշխություն եւ ներդաշնակություն ապահովող կարևոր գործոն է։ Սա հարցի գաղափարական հատվածն է, բայց կա հարցի նաև կառավարչական հատվածը եւ սա նոր խնդիր չէ, որը ես ձևակերպում եմ, բայց նաև այդ խնդրի պատշաճ իրականացումը ընդհատվել է կորոնավիրուսի համավարակի պատճառով։ Իհարկե հասկանալի է, որ մշակութային հաստատությունները պիտի շատ լուրջ պետական ֆինանսավորում ունենան, բայց մենք այստեղ էլ աշխատանքի եւ կառավարման արդյունավետության հարցում ենք։ Ես իհարկե չեմ ուզում կոպիտ համեմատություններ անել, բայց պիտի նաև արձանագրենք, որ օրինակ Հայաստանի Հանրապետությունում ես երբ որ 2018 թվականին փորձում էի հաշվետվություններ ստանալ, կան թանգարաններ, մշակութային հիմնարկներ, որոնք տարեկան ֆինանսավորում են ստանում պետական բյուջեից, բայց օրինակ այդ թանգարաններ օրը 3, 4, 5 մարդ է մտնում կամ եւ այստեղ հարց է ծագում, ինչու պիտի պետությունը ֆինանսավորի մի մշակութային օբյեկտ, որի հետ հանրության հաղորդակցությունը ապահոված չի, որն է մեր առաջարկած լուծումը։ Քավլիցի մեր առաջարկած լուծումն է չի, որ այդ օբյեկտը պետք է փակել։ Մեր առաջարկած լուծումն այն է, որ պետք է ղեկավարությունը մշակութային հիմնարկի ապահովի բոլոր մշակութային հիմնարկների ղեկավարները պետք է ապահովեն սեփական եկամուտների շարունակական աճը։ Այսինքն մենք արձանագրում ենք հետեւյալը, որ եթե նախորդ տարի օրական միջինը 5 մարդ է մտել տվյալ մշակութային հաստատություն, ուրեմն մենք խնդիր պետք է դնենք, որ հաջորդ տարի այդ մարդկանց թիվը պետք է լինի 10-15-20%-ով ավել եւ ամեն տարի շարունակական աճ պիտի ունենանք եւ սա իմիջայլոց միայն մշակութային խնդիր չի, կարծում եմ մշակութային հիմնարկների արդյունավետ կառավարումը նաև տնտեսական բաղադրիչ ունի, որովհետև մշակութային հիմնարկները զբոսաշրջային շատ մեծ շարժ են ապահովում։ Ես օրինակ ուզում եմ կիսել տպավորությունները այն գործընթացներից, որ այս առումով տեղի են ունենում օրինակ Գյումրիում։ Ես չգիտեմ դուք հասցրել եք առնչվել այդ խնդրի հետ, բայց մասնավորապես կարծում եմ մեր գյումրեցի գործընկերները կվկայեն, որ մասնավորապես շաբաթ եւ կիրակի օրերին Գյումրիում թանգարանների մոտ հերթեր են գոյանում։ Սա այն նպատակն է, որը մենք 2018 թվականին ենք ձևակերպել։ Ընդ որում, ելի ուզում եմ ասել,
որ այստեղ էլ պետությունը շատ կոնկրետ միջամտություն է ունեցել, որովհետև դուք հիշում եք, որ մենք 2018 թվականին ներդրել ենք ծրագիր, երբ որ Հայաստանի Հանրապետության հանրակրթական դպրոցների աշակերտներին տարեկան 1 անգամ պետական բյուջեի հաշվին թանգարան այցելելու հնարավորություն ենք տալիս, այսինքն վճարում ենք այդ թանգարանի տոմսի համար։ Այսինքն նկատի ունեմ մենք այս խնդիրը հետևում եմ։ Մենք այս խնդիրը լուծելը չենք թողում միայն մշակութային հիմնարկների ուսերին եւ կառավարությունը այստեղ էլ բոլոր հնարավոր միջոցներով իհարկե քաջալերելու է գործընթացը, բայց այնուամենայնիվ մշակութային հիմնարկների կառավարման արդյունավետությունը մեզ համար կարևոր առաջնահերթությունների շարքում է լինելու։ Հարգելի գործընկերներ, հաջորդ ինստիտուցիոնալ փոփոխությունը, որի մասին ուզում եմ նշել, հետևյալն է՝ Հայաստանի Հանրապետությունը պիտի շարունակաբար պայմաններ ապահովի եւ միջոցներ ձեռնարկի Հայաստանի Հանրապետությունում կանխիկի շրջանառությունը կրճատելու համար։ Սա ունի երկու իմաստ եւ նպատակ։ Առաջին իմաստը էլի արդյունավետությունն է, թվայնացման դարաշրջանում կանխիկ փողի շրջանառությունը դառնում է անախրոնիզմ։ Եվ երկրորդը հակակոռուպցիոն շատ կարևոր նշանակություն ունի, երբ որ անկանխիկի շրջանառությունը փողերի հետագծելիության հնարավորությունն է տասնապատկում է, եւ երրորդը ստվերի կրճատման առումով է շատ կարևոր, եւ չորրորդը արդյունավետության առումով է շատ կարևոր։ Ես ձեզ մի օրինակ կարող եմ բերել, մենք 2019 թվականին հետազոտություն արեցինք եւ պարզվեց, որ Հայաստանի Հանրապետությունում թոշակները թոշակառուներին հասցնելու համար մենք մի քանի միլիարդ դրամ ենք ծախսում։ Այսինքն միայն սահմանված թոշակները թոշակառուներին հասցնելու համար։ Էլ չենք ասում, գիտեք, այդ կուլտուրան, որ ինչ որ թեյավճար վճարելու եւ այլն եւ այլն։ Մինչդեռ անկանխիկ շրջանառության պատշաճ հասանելիությունը ապահովելով մենք կարող ենք այդտեղ միայն այդ գործողությամբ կարող ենք մի քանի միլիարդ դրամ խնայել եւ մյուս կողմից նաեւ սիներգիայի էֆեկտ ապահովել այս ողջ գործընթացում։ Հարգելի գործընկերներ, կարևոր եմ համարում նաեւ արձանագրել մի ոլորտում մեր անելիքները, առողջապահության մասին մանրամասն խոսեցի, բայց շատ կարևոր եմ համարում եւ դա մեր ուղղություններից մեկն է, մինչեւ 2050 թվականը Հայաստանի վերափոխման ռազմավարությամբ առողջ ապրելակերպը խթանել Հայաստանի Հանրապետությունում եւ սրա համար կարևորագույն միջոցներից մեկը մենք համարում ենք Հայաստանում զանգվածային սպորտի զարգացումը։ Իհարկե այս ուղղությամբ տարբեր միջոցներ են ձեռնարկում պրոֆեսիոնալ սպորտը զարգացնելու համար։ Ես ուզում եմ ուրախությամբ արձանագրել, որ Գյումրիում արդեն իսկ մեկնարկել է Արթուր Ալեքսանյանի անվան մարզադպրոցի կառուցումը եւ ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ մեր օլիմպիական թիմի անդամներին, մեր պրոֆեսիոնալ մարզիկներին ես խոստացել եմ, որ ով դառնա օլիմպիական չեմպիոն իր անվամբ, այսինքն հիմա ոչ թե սպասելով հետո մենք կսկսենք այդ մարզիկի անվան դպրոցի կառուցումը։ Հիմա երկրորդը, որ մենք այդպիսի նախագիծը իրականացնում ենք, Սիմոն Մարտիրոսյանի անվան մարզադպրոցի կառուցումն է, հենց իր ծննդավայրում, գիտեք, որ Սիմոն Մարտիրոսյանը մի քիչ հետին թվով, բայց օլիմպիական չեմպիոնի տիտղոս ստացավ, չնայած եթե նույնիսկ բանավեճ կա այդտեղ, մենք մեր հանձնառությունը պահում ենք։ Ուզում եմ նաև մի հետևյալ նախագծի մասին ասել, մենք Հայաստանում ոչ պրոֆեսիոնալ սպորտի խթանման շատ կոնկրետ նախագիծ ենք իրականացնում եւ այս տարվանից կիրականացնենք այս նախագիծը։ 4 մրցաշար կկազմակերպենք, այսինքն 3+1 Հայաստանում կլինի վազքի կիսամարաթոնյան ըստամենայնի վազքի մրցաշար 10 միլիոն դրամ մրցանակային հիմնադրամով, հեծանվավազքի մրցաշար էլի 10 միլիոն դրամ մրցանակային հիմնադրամով, սեղանի թենիսի մրցաշար էլի ոչ պրոֆեսիոնալների համար։ Իմաստն է նա, որ բոլոր ցանկացողները
առանց բացառության բոլոր ցանկացողները կարող են մասնակցել այդ մրցաշարին եւ փորձել իրենց ուժերը եւ ստանալ մրցանակ, սա նաեւ սպորտի պոպուլարիզացիայի ուղղված քաղաքականություն է, մենք նպատակ ունենք, հույս ունենք, որ զանգվածային ստարտով նաեւ կարողանանք Սևանում հատուկ լողի մրցաշար կազմակերպել, այստեղ անվտանգային հարցեր են բարձրացնում, ես հույս ունեմ, որ այդ հարցերը կլուծվի։ Հաջորդ ուղղությունը, որի մասին ես պիտի անպայման նշել, հետևյալն է, դուք գիտեք, որ մենք հանրային ներդրումների ոլորտում շարունակաբար ունենք խնդիրներ։ Խնդիրը ոչ միայն այդ ներդրումներն իրականացնելն է, այլև որոշումներ կայացնելու համակարգ ունենալը։ Ենթադրենք, մենք ունենք նախագծում որևէ համայնքում կամ հանրապետական նշանակության դպրոց կամ տարբեր օբյեկտներ կառուցելու։ Մենք ուզում ենք ունենալ հանրային ներդրումների կառավարման համակարգ, որի արդյունքում համակարգը կհուշի պետությանը, կառավարությանը, թե որ ներդրումն է նպատակահարմար իրականացնել հենց հիմա, հենց այս պահին, եւ դա նույնպես որպեսզի մենք գնահատենք, թե տվյալ ներդրումը իրականացնելը ինչ սիներգիկ էֆեկտներ կբերի եւ ինչ հարակից օգուտներ կբերի Հայաստանի Հանրապետությանը։ Եվ վերջին շեշտադրումը, որ ես ուզում եմ իմ ելույթում անել, ժամանակը սպառվում է, հետեւյալն է։ Մեր խնդիրն է, եւ այդ խնդիրը մենք ձևակերպել ենք 2019 թվականին եւ կորոնավիրուսը շատ ուղիղ հարվածեց այս նպատակին, իրականացնել ռազմավարական կառավարում։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ ցանկացած որոշում, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կայացնի, այդ որոշումը պիտի կապ ունենա արդեն իսկ ընդունված ծրագրերի, ռազմավարությունների, քաղաքականությունների հետ, որպեսզի մենք, այսպես ասած, այս ռոպեական որոշումների տրամաբանությունից դուրս գանք եւ ընդունենք այնպիսի որոշումներ, որոնք ծառայում են մեր երկարաժամկետ նպատակներին։ Սա շատ կարեւոր ներդրում է, ուղղություն է, որը մենք անպայման պիտի իրականացնենք։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, նախագահի տեղակալներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի ժողովուրդ։ Ազգային ժողովի կողմից հավանության արժանանալուց հետո կառավարությունը եռամսյա ժամկետում կհաստատի կառավարության գործունեության հնգամյա միջոցառումների ծրագիրը։ Կառավարության ծրագրի իրականացման միջոցառումները կարտահայտվեն նաև տարեկան բյուջեներում եւ միջնաժամկետ ծախսերի առաջիկա ծրագրում։ Սա խնդրի ֆորմալ փաստաթղթային կազմակերպչական մասն է, բայց կա նաև հարցի էմոցիոնալ մաս, որը սովորաբար չի արտահայտվում պաշտոնական փաստաթղթերում։ Եվ ես ուզում եմ ասել, որ այն մանդատը, որ մենք ստացել ենք մեր ժողովրդից 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններում, մեզ բոլորիս հայտնի պայմաններում եւ միջավայրում առանձնահատուկ պատասխանատվություն է դնում կառավարության վրա եւ կառավարությունը հասկանում է, որ ժողովուրդը պարտք է դրել մեր ուսերին եւ մենք գիտենք, որ չենք խնայի որևէ ջանք այդ պարտքի տակից դուրս գալու համար, ժողովրդի լեզվով ասած, եւ ուրեմն կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե հայ ժողովուրդը եւ կեցցե մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այժմ հարգելի գործընկերներ, ընդմիջում մինչև 14:30